Adami paştonu koçumu yedemi partisi paştonu ne? Aslas neren işkan etti? Hekavar. İki vush mi aynı pati hekavar er? Alpti pahet pahpaner et bana patas kanatı ni kadar? İma ne? Hayt ne bu mami ad os? Vori ni vori şefe in kadar? Eso tesirin kahapar ne lazım? İki çi asım, ay merdez yesem hekavar et, es otu. Steh paştonik meç teranalı İran beret safanayın leselun, nera gaytak hıtyanı evayne. Orinak, ete duk denak miyor, en ha elektroid direktörü engilla cehi meç, vatkan et, ete kasekar mar, paştonuk mar. Խմել անգելա լավ չի բայց երբ որ տենակ միս ամեն օր հարբեցող մեկն անգե կասեք մարդը էլի ոչինչ բայց եթե տեսնեք Համլետն է կասեք է խիղճդ կտրվի քարզմ էլ ասես բան մի արա էս ինչա քո վիճակը հա այսինքն մեր պաշտոնի գիտակցությունը կոչման գիտակցությունը մեզ թույլ է տալիս որպեսի մենք սատանայի հարցերը տեղում լուծենք, չթողենք մեր եկեղեցին դառնա, հետո դառնա մեր գլխին փորձանք։ Նայեք, երբ որ Ադամն ու Եվան սկսեցին այդ պտուղը ուտել, ուր է սատանան։ Չկա, ինքը արդեն իր գործն արել է։ Նրանից հետո թույլ է տվել ինքնահոս այս բաների ընթանալուն։ Արդեն ինքը ամեն օր չի գալի կանգնի մեր կողքը, ինքը ինչ որ պետք է արել է։ Այսինքն, երբ որ մենք թերանում ենք մեր կոչման մեջ, մեր պաշտոնի մեջ, մեր ընթացքի մեջ, Աստծոց մեզ տված այս բարձր կոչման մեջ, ինքնաբերաբար մենք մեր տեղում չենք և չարին ենթարկվում ենք։ Կարճ ասած, մենք տեսնում ենք, որ չարը, սատանան, չարախոսում էր հավատացյալներին երկնքի մեջ։ Էսի երևում է Հոբի գրքից։ Հիշում ենք, չէ՞ այդտեղը։ Ասում է Աստծոն, ասում է Հոբը ձերի քեզ չի պաշտում։ Ձերի բան չի մեն։ Անենց ես ես մարդում պահե, պահպանե ու օրհնե, բա ինչ կանի, կպաշտի։ Եվ գիտեք, մի օրում ամբողջ ունեցվածքը կորցնում է։ Հետո հաջորդը ինչ անում։ Սատանան էլի շարունակում է իր չարախոսությունը։ Ասում եմ, ի՞նչ անեմ։
ինքը 7 հատ տղա ունի, 3 աղջիկ, չէ՞։ Հա, ճիշտ է։ Այդ դրանց մասին չես թողում կապնի։ Ուրեմն տեսնում ենք, որ եթե անկեղծ ենք, մեր մասին չի պատի կապնի ոչ ոք։ Մեր երեխեքի ընտանիքներին է։ Ուրեմն երբ որ մենք ծանր կացությունների անլուծելի հարցերի առաջ ենք կանգնում, ինչ որ բան մեր մեջ այդքան էլ ճիշտ չի։ Եվ երրորդ, չարը չարախոսում է հոբիտը, ասում է, ի՞նչ է, երեխեքը մեր ռան ունեցված կգործեցել, մի հատ մաշկին կպի, ու հոբը ոտքի ծայրից մինչև գլխի ծայրը թարախալից ուռուցքներով, վերքերով պատվեց։ Ուրեմն, չարը բարեխոսում է, աստված է, լսում ու տեղ է տալի նրան։ Եվ երբ որ Քրիստոսը փառավորվեց խաչի վրա, ինքը տեսավ մի հատ տեսարան, ասես տեսնում եմ Սատանան վար ընկավ, ներքև ընկավ, այլևս չի կարա չարախոսի։ Իսկ հայտնության գրքի մեջ մենք տեսնում ենք պատերազմ, ու այս պատերազմի դեմ մեջ չարը պարտություն է կրում Միքայելի ու նրա հրեշտակների կողմից, չէ, և շպրտվում այն երկիր։ Այսինքն, չեմ համ, տեղյակ եք, ես մի հատ դեմ պատմեմ, ես գիտական, մի քիչ ես գիտական բաներ գիտեմ, այնպես պոպուլյար բաներ չգիտեմ։ Ես մարդիկ, որ վեր կացան գնացին կամարովներ, ով էր, որ մեռան, եսի ասում է, ուրեմն տենց բան կա հոգեբանության մեջ, կոչվում է գրուպավոր պսիխոզ, ասենք հոգեբանության բան է, եսի ասում է, տարօրինակ բան եմ տենում, դրսից մեկը կա, ես նայում է ինձ պատուհանից, այդ տիեզերքի, ես սրա կապը բլակերով կային անեմ, ասում են դրան մեկ ուսացրեք, տենց տեղեր ունեն, այդ մյուսին ասում են մի հատ ստուգի հետ պատը, ես գնում տեղը ինչ որ մեկ իրը դա դայով, ասում է բան չասեմ, էլ է ինձ էլ գնում այդ մյուս պատուհանից է նայում, տեղ մը տեղ կա, իրան նայում է, սրանք ասում են այդ խմբակային ներշնչանքի մեջ են, բայց եսի զորություն է, իրան որ սկաֆանդեր է պետք, կանել եք ինենք, ինչ դե անի սկաֆանդեր, ոտ դիշն չի, ոչ հացուտել է պետք, ուրեմն ատեղից էլ պատի իշնեն հելը, գետին, ես մտնոլորդի մեջ, անդե մտնոլորդ չկա չէ, դեզիրական շորջանն է, ուրեմն եսի ինքան լուրջ մի բան էր, օրինակ մենք երբեմն հավես չունենք, մենք երբեմն սխալ բաներ ենք անում, երբեմն 27 գրամ սուտ ենք ասում, երբեմն 30 գրամ գողական ենք գնում, ասես չի, մենք չենք հավատում, որ Սատանակա, մենք չենք հավատում գործնականը, որ պայքար կա, կռիվ, և այս պայքարը պատերազմ ասում Աստծո խոսքը, կարող է պատերազմ մի քիչ ծանր բանը, պատերազմ կռիվ չի, օրինակ ես ու Ռոբերտը կռվում ենք, պատերազմ չի, խփում ենք իրար, բայց պատերազմը էսի ամբողջ մարդկությունը դուսակալի են մեկի դեմ, են մեկը, են մեկի դեմ, ոնց որ առաջի համաշխարհային պատերազմը, երկրորդ համաշխարհային պատերազմը, և առաքյալը այս միտքը ունենալով ասում է պատերազմ այս։ Եվ այս պատերազմի մեջ բարդույթները շատ են, ուզում եմ մի հատ Պետրոսի նկարագրած այս պատերազմը իրար հետ կարդանք։ Արթուն մնացեք, առաջի Պետրոս 5:8-ը, հսկեք, ոտև ձեր հակառակորդը Սատանան է, մռնչող առյուծի պես պտտում է, փնտրում է, թե ում կուլ կա։ Ուրեմն չեմ ան պատկերացնում եք ինչ է առյուծ, պատկերացնում ես առյուծ, ու եկելա կողքերը փռում է ու մռնչում, երախը բաց, երեկեք, ես ձեզ մի հատ բան ասեմ, ավելի լավ է դրա հետ հանակ չանենք, կապակ չանենք, ասի շատ մեր համար էական և կարևոր մի բանը, պատկերացրա ամեն օր Սատանան պտտվում է քո շուրջը, վերանն էլ բաց ուզում է կուլ տա, խոյքը հիմար չի հենց պտտվի, ուրեմն ինչ-որ
Մարդկանց կուլ ասավե չէ։ Եվ ես բանի մեջ Աստծո խոսքը մեզ հստակ բացատրում է, թե մենք ինչ կարանք անենք, տեսեք։ Նրան դեմ կանգնեք հավատքով հաստատված, իմանալով, որ ձեր եղբայրները աշխարհի մեջ նույն չարչարանքներն են կրում։ Ինչ որ քեզ հետ ընկնում է առաջի ճշմարտություն, դու պետք է վստահ լինես, որ ուրիշների հետ էլ նման ընկնում, դու միակը չես։ Որտեղ սա պատերազմ է, պատերազմը ամբողջ տիեզերքում։ Եվ ես բանը ասում եմ հավատքով հաստատված եղեք։ Ուրեմն հենց մարդ եք տեսնում, օրինակ ես բանը ձեզ հստակ մի հատ պատմեմ։ Հենց մարդը Հիսուսի գալստից խոսում է, ոնց իմանամ, ստոտից է թե չի։ Ես ասում եմ, հա, գալի է, բա ինչ անենք, Աստծո խոսքը ինչ ասում։ Աստված ասում է, ովքեր քեզ հույսը ունեն, իրանք իրանց ինչ են ապակում։ Եթե տեսնում ես այդ մարդը ահով ու երկյուղով իրան մաքրում է Հիսուսի գալստին պատրաստվելու համար, ուրեմն էսի լուրջ մարդ է։ Դե ասում եմ, գիտես, աղջիկ տեսի կապես է, վիդիո ձայնա գրել են, հեսա ես քաները պտիկա, ա, պտիկա ինչ ես անա, քեզ մաքրում ես, հետաքրքիր դե։ Եվ ես դեպքը, ես անլրջության մի հանդվանա, ուրեմն հավատքի մեջ հաստատված, եւ իմանալով, որ մեր եղբայրները տարբեր երկրներում նույն չարչարանք են, նույն դժվարությունը կրելու են, հետո նաև, բոլոր շնորների Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, մի քիչ ձեզ նեղություն կտա, ինքը ձեզ կատարյալ կանի, կհաստատի, կզորացնի, կհիմնի իրեն փառքավիճանս ամեն։ Ուրեմն, Աստծո ծրագիրը մեր հետ եղող նեղությունների մեջ, լսում ես, մեր հետ եղող նեղությունների մեջ մեզ զորացնել դա, հիմնելն ու հաստատելը։ Հիմա երրորդ դեպքին գնանք։ Երրորդ դեպքը Հովաննու հայտնության մեջ է։ Տեսնում ա, Հովանեսը մի պատերազմ։ Նաթեր երկիրը երկենք միջև կռիվը, այս կյանքը պատերազմ դիշում ես, սևի էլագեր։ Այս կյանք պատերազմ է, մենք զինվորներ, կենաց ու մահվանդ են, պիտի մարտնչենք, իրավ խորամանք են մեր թշնամիներ, բայց մենք ըստ Քրիստոս օրապետ մեր ունենք, կամին Հիսուսի համարով Քրիստոնյա, հեզի համարին կախվեցավ խաչի վրա, դու մարի վախնար, հայրո չտամար, կամնե եր երկի կաչ վկա։ Ու երկնքի մեջ մեծ պատերազմ եղավ, հայտնություն 12-ում։ Միքայելը ու իր հրեշտակները վիշապի հետ պատերազմեցին, վիշապն էլ իր հրեշտակներով պատերազմեց, ու չկարողացան դեմ կենալ։ Այստեղ դու սա գալի ես, Միքայելը այնքան է խելոք չի։ Երբ որ դու կարդում եք ծննդոցի առաջի գլուխը, Անուշ, հիշում ես, ծննդոցի առաջի գլուխում ասում ա, Աստված սկզբում ստեղծեց երկինքն ու երկիրը, հետո ինչ ասեմ, երկիրը անձև ու պարապել անդունդի վրա խավարտա, ինչ խավար։ Պատերազմ էր։ Այո, ինչ է եղել, ասում ա, Եսայի մարգարեության 14 գլխի մեջ, ասում ա, դու այնքան կատարյան էիր, ես որ նոր էի դարձեցի, սաղ ասում էին, այդ որ պտի մերնենք, հարություն առնենք, Աստված թո մի անգամից ընդես տեղծեր, ինչ կարիք կար, ես տարապանքի, ես մեղքի մեջ մեզ գցեր, հետո տաներ երգին, հիշում եք չէ, այդ հարցը սաղես տալիս են։ Մենք են ասում ենք, Աստված մեզի ասում է նայեք արոստյանքին, ինքը այնքան կատարյալ էր,
Ուրեմն երկու դաս հիշեցին կարոզի օրը 1000 հազարած 1 միլիոն հրեշտակներ եւ 100 միլիոն հյուրած։ Ուրեմն այս հրեշտակների դասերը ինքն էր ղեկավարում տանում Աստծո աշտամունքի։ Ինքանը տես լավ էր այդ բանը անում, ասես բայց ի՞նչ փակաս Աստված։ Հապարտություն ծնեց մեջը։ Եվ հրեշտակների 30%-ը իրան միացան։ Մեր եկեղեցին հետաքրքիր ավանդույթ ունի։ Եկեղեցում ցես ձեռները պահանեք, չէ՞։ Ժամեր գծումներից մեկի ժամանակ կեցոտեր են ասան, հետո այն ի՞նչ էին կարտասան, հավատամք։ Չէ, հավատամքից բացի, որ մենք երկում ենք, է՞։ Ա Tu mi yan su mi yan Jesus Christos Kegye kamete Atarakhi Yep atens yekeretsu avandutyun asmen Anets parki bartsunes Anets mi hat tsaner paha yeghe hreshtakneri ogor uzela chapstanvi astso den vakha unetse sran kaselen astvats mezi pahi menken enk uzum atets gravich a yeghe chara Ուտի կատարելության ասմակ կանիք ուներ։ Ուրեմն եթե Աստված մի բան կատարյալ ստեղծեր, ամեն ինչով կատարյալ, հա, իր մեջը պարտանա։ Հիսուսը կատարյալ Աստված էր։ Հատուկ իր համար ի՞նչ է գրած, կատարյալ մարդ, չէ՞։ Ասմա ինքը չմտածես, թե ինքը հաստոն հավասար մեկնա։ Ինչի՞ մար։ Ուտի ինքը Աստվածը։ Օրինակ Անգլիայի թագավորի ժառանգը նա 3 տարեկան էս երեխուն թե 4 չեմ ամի այդպես անչափած ասում են դու հպարտ ես որ դու թագավոր դիտարաս դե անգլիան անգլիա է ես ինչ ես ասում եմ չէ ասում եմ էստես ծնվել եմ ինքը հենց այդպես ծնվել է ինքը չլինի ուրիշ կյանք ինքը էդի է իր կյանքը էդի իր հարազատ Հիսուսը ինչի՞ չհպարտացավ Ասմա Աստվածության ամբողջ լեցունությունը ունենալով իրանձը ինչ արեց, իշպեք ունայն ասեց։ Իրանձը ցածր համարեց։ Միշտ աղոթքի մեջ էր, որը ասում էր դու ամենամեծն ես։ Եվ այս ձևի ինքը սատանային մատնեց խայտառակության, ասեց կատարյալ Աստվածը ինքը կարա խոնարհվի ու գնաց խաչի անարգ մահվանը։ Հիմա ուրեմն Ինչի Սատանան Հիսուսին տարավ փորձության։ Հիմա խոչի ինքը հանճարելա, չէ՞։ Մենք մեզնից գիտենք հանճարելա, հանեց ստերա մեզի ներշնչում, քիչ է մնա հավատան։ Որովհետև ինքը ասում էր, ախր ես քան 1000 տարի ով եկել է ես մեղ գործել եմ տվել, ո՞նց է սրան չեմ կարի մեղ գործել տամ։ Ուտի ամեն ինչով մարդ է Հիսուսը։ Քարտանում էր սովածանում էր, հիշում եք, քնում էր, հա՞, կատարյալ մարդ էր, կիսատ մարդ չէր, իսկ ինքը ով եկել է աշխարհ, փրծվել, խափել, մոլորեցրել, մեղ գործել է տվել, Աստծո դեմ հանցագործը սարքել, բայց այս մեկին չի կարա, ինչի համար, որովհետև երբ ինքը տեսավ անհնարը, հիշում եք, հա՞, այդ փորձությունները անապատի մեջ հետ քաշվեց, ասեց, ոչինչ, հեսա ժամանակը կգա։ Ստեղ տեսնում ենք ճիշտ նույնը Միքայելն ու հրեշտակները վերկացան վիշապի ղեկավարությամբ վիշապն էլ իր հրեշտակներով պատերազմին ու պատերազմը եւ չկարողացան դեմ դնալ երկնքի մեջտեղ չգտնվեց նրանց վար ձգվեց վիշապը այն առաջվա օծը որ բասարկու սատանայի ասում որ բոլոր աշխարհը մոլորեցրեց Եվ իր հրեշտակները իրեն հետ վար ձգվեցին երկրի վրա։ Մեծ ձայն լսեցի երկնքի մեջ, որ ասում էր. «Հիմա եղավ մեր Աստծո փրկությունը, զորությունը, թակավորությունը, նրա օծյալի իշխանությունը, որովհետև մեր եղբայրների դեմ չար խոսողը ներքև շպրտվեց, որ նրանց դեմ չարախոսություն էր անում մեր Աստծո առջև ցերեկ ու գիշեր»։ Հիմա ի՞նչ անում։ Այս ժողովուրդը հաղթեցին նրան սատանային գառնուկի արյունով, իրենց վկայության խոսքով, իրենց կյանքը չսիրեցին մինչև մեռնելու աստիճան, մինչև մահ։ Ուրեմն երեք բանով
հավատացել է կարա չարին հաղթի։ Առաջին է կարնուկի արգելով, այսրա մասին մի ուրիշը կխոսենք, իրա կյանքը չսիրելով և իրա վկայության խոսքով։ Ես այսօր ուզում եմ այս վկայության խոսքի մասին մի քանի բան պատմեմ։ Երբ որ ես քարոզ եմ պատրաստում, որոշ կողնորոշիչ բաներ եմ գրել, որ չմոռանամ որտեղ բացեմ ու կարդամ։ Երբ որ քարոզում եմ, Աստված ոնց որ սենց ինձ հունի մեջ գցած Սուրբ Հոգի հունի մեջ, ինձ տանում է։ Ինչի համար? Որտեղ քարոզին մենք Աստծո Սուրբ ներկայությունը ունենք։ Աստծո Սուրբ ներկայությունը մի քանի տեղ է։ Առաջին մեր մեջը, չէ՞, Աստծո Քրիստոս ձեր մեջ փառացույցը։ Երկրորդ, Աստծո ներկայությունը հատուկ տեսակի մի ներկայություն կա, որտեղ երկու կամ երեք հոգի հասնեն, մենք հավաքվել ենք աղոթք անելու։ Ես ձեզ ասի, չէ՞, երկու կամ երեք հոգի հավաքվեք աղոթք արեք։ Աստված տարօրինակ ձևով ներկա։ Աստված ներկա է նաև, երբ որ մենք հավաքվում ենք, փառք ենք տալի իրան, երգում ենք, արտասանում ենք, Աստծո խոսքն ենք կարդում, քարոզ ենք լսում, աղոթում ենք եւ այլն։ Աստված հատուկ ներկա, բայց ամենամեծ ներկայությունը, որ եկեղեցին ասում է, մենք իրան տեսանք։ Աստված մեր, Երդեր մեր, երևեցար մեզ, տեսանք քեզ, չէ՞, երևացի, հայտնեցի։ Ուրեմն, այս քահանան, որ տանանք հասույն հաղորդության, թե մանրային էր, չէ՞, վիշապ, ասեց, կանգնեք, ես ես երեխում պետք է հարցեր տամ։ Ասեց, Բալիկ ջան, դու մկրտվել ես, հա, ասեց, ես մկրտվել եմ։ Այս հացն ու գինին, որ ուտում ես, ի՞նչ ա, ասեց, Հիսուսի արժանն ու մարմինն ա։ Ինչ, վես ինչ, ուրախացավ ես քահանան, մեզիս ես փոքր կտոր էր տալիս, մեզ կտոր տվեց, բայց երեխան հետո էլ ասեց, չէ, ասեց, էլ եմ ուզում, հավով էր։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, որ մենք շատ կարևոր է, որ այս Աստծո հայտնությունը մենք այդ պատարակի ժամանակ հաղորդությունից առաջ տեսնում ենք Հիսուսը։ Այս Նետֆորգադը կար, Լևոն, այս կամբոջացի մի հատ կին, ուղղակի կինը եղել շորերը ցեխով, չեն իմացել բարձր կրթությունը, մասնակցության մեջ միակ դոկտորն է Կամբոջա, սահի սպանել է նոր կրթություն ունեցել։ Այդ կոմունիստները կարմիր կխմել, չէ՞, չէ՞, նոր, նոր։ Նման։ Հա, Ստալինի նման տղա է, դա երևի Պոլ Պոտ, չէ՞։ Ուրեմն սա սպանել է, այս միակին եկել է սրան ասել է, դու քաղաքավարի բարեր մի ասա, էլի կսպանեն, դու մի նայ որ բարձր։ Եսի այս դառնության մեջ իրանց Աստծուն է կոչել, անուն չի ասել, Կրիշնա, Մրիշնա, Մոհամեդ, բան չի կա, չէ՞, ասե Աստված, այս երկու երեխուս դու փրկի, իրա Կեսուրը, Կիսրարը շատ մեծ մարդիկ են եղել այդ երկրում, ամուսնուն է, դրանց սահին սպանել են, եսի այդ երկու երեխու հետ ամենացել, մեկին սրան Աստված է հայտնում, հետո սա գաղթում է Ֆրանսիա, սրան գերուհին ասում է, ի՞նչ կլինի, արի գնանք այդ հաղորդությունը տեսել է, ասի գնանք նայեմ, ի՞նչ էլ բան են անում, մի օր արդեն ավետարանը կարդացած ունեմ, այս քահանան, որ այս սկիհը բարձրացնում է, այն, որ Աստվածը տեսե, այդ նույն Աստծոնը տեղ է տենում, ասես մի պահ կա, չէ, քահանան սկիհը նշխարի հետ բարձրացնում է, չէ, այդ նույն Աստվածն է, որ ինքը այդ Կամբոջայում այդ մեռնելուց առաջ տեսել է ու Աստված իրան պահել ասել է, այսպես պահելու։ Ու տենց մկրտվեք Քրիստոնյա դառը։ Հիմա հարցը ես է, որ այս Սուրբ ներկայության մեջ մենք կարանք միշտ ընենք։ Ինչ է վկայությունը, կամ ինչ է քարոզը, կամ ինչ է երգելը, Աստծո ներկայության մեջ Աստծոն պաշտելու։ Ուրեմն, երբ որ ես երգում եմ կամ սաղմոս եմ ասում, հա, Արթուր, երբ որ ես հաղորդություն եմ վերցնում կամ հաղորդություն եմ տալիս, երբ որ ես մկրտում եմ, երբ որ ես աղոթում եմ, երբ որ ես քարոզում եմ, երբ որ ես
Պաշտամունքին մասնակցում եմ, էսի աստծո սուրբ ներկայության մեջ է։ Ուրեմն, երբ որ ես մեկին վկայում եմ, եւ այդ վկայությունը կարա հաղթական լինի, մի պայմանով, երբ որ ես այդ վիճակի մեջ գտնվում եմ, որ ես աստծոն տեսնում եմ, ես աստծո հետ հարաբերվում եմ, ես աստծո հետ հաղորդակցության մեջ եմ, էսի կարելի լավ վկայություն։ Երբեմն մարդիկ գալիս ասում են, մի հատ բան ունեմ վկայելու, ասում ենք, մեր մոտ մի քիչ ուրիշ է, էլի ասում ենք, մի հատ պատմի լսենք, վեր ենք ենում, որ պատմեն, ինչ պատմել են, էդի չեն պատմել, քանի անգամ էդ համոզվեցի, կարող սովորությունից արդեն կարող է սուրբ հոգու հախուր ներկայությունը, որ կանգնում ես այդ դեմի վրա, դեպի աստծո կանոն, կարող է ինքը անսովոր ներշնչած լինի, կարող է չի կարող այդ ներշնչման ժամանակ սուրբ հոգուն բռնի ու գնա ինքը իր անձով անում եւ այլն, բայց մենք մի հատ սխալ բան ունենք վկայությունների մեջ, առաջինը երբ որ աստծո խոսքը սրտից չի կապե, էդրանից մի խոսա։ Նայ, օրինակ, շատերը վկայում են, այսիշ տեղը ես կարդացել էի, չէի, օրինակ, երեկ մեր սերտողության ժամանակ, Ջևան մի հատ բան ասեց, ասեց հանդիմանի, չէ, այդ խոսքներ, որ մենք այդ, ասում ենք, օրինակ, աղոտ քարեք, երգեք, չէ, ասում ենք, իրար հանդիմանեք, մենք այսօր մեկին մի հատ հանդիմանես, կասի, դու էլ ձերս հավաքեմ, կթողեմ կգնամ, կամ չգիտեմ ես ինչ կասի, ինչ չէ հետաքրքրեմ, ես հլը տես մտածում եմ դրա մասին, աղոտք եմ անում, Աստված այդ հանճարն ու տաղանդը տա, որ կարողանամ ճիշտ ձևով հանդիմանել։ Հետո տես էդ այդ խոսքը ինձ կապել է, բայց ջեմային շուտ, ավելի շուտ է կապել, ես այդ խոսքը մինչև մեջը չհասկացնեմ, չպտի քարոզեմ, չեմ կարա վկայեմ, անիմաստ վկայություն կլինի։ Օրինակ, ես քարոզներ եմ լսում, հրեշ շատ են ասում, ես հիմա սովորություն եմ դարձրել, այդ քարոզները չեմ քարոզում, թողում եմ այնքան, մինչև այդ էմոցիոնալ զգացմունքային բաները անցնի, տենանք ինչ ամանեմ տակը, տենանք Աստված Սուրբ Հոգեով մեզ ինչ ասում։ Հաջորդը, եթե Աստծո խոսքից չի քո վկայության խոսքը, քո մեջ այդ բանը չապրած, չէ՞ պետք խոսես։ Մենք շուտ պետք է սուրբ լինենք, որ մեղքագործում դժոխ պետք է գնա, մարդիկ նայում են ինձ, ասում են, այդ տղա դու ինձ մեղք գործիր, խոսքդ ուժ չունի, դու բաներ ես խոսում, որ դու չես անում։ Ես օրինակ գնամ դատարան վկայություն տալու, ասեմ, մեր հարևանն է տեսել, դատավորը կասի, ախպեր, այդ մի հատ իմացեք, ով է դրա հարևանը, դրան կոմ չէ, այդ վկայությունը չի անցնել, ինչի համար, ես ուրիշի տեսածն եմ պատմում, դա իմ վկայությունը չի։ Մի բանը ուզում եմ ես բանը ավարտեմ, ուրեմն երկու դեպք եմ ուզում պատմեմ, երկուսն էլ իրար շատ նման է, առաջինը տեսակ-տեսակ կրոնների միջոցով է, միջով է անցել, որ քրիստոնյա է դարձել, ամեն մեկս մի ճանապարհ անցնում, տարբեր են ճանապարհները, ու տենց ծանր հիվանդ եմ ներքնաշորերով պարկած էի տունը, ինձ մի սենյակ էին տվել, մի սենյակը հերս մերս էին, վարվում եմ, տաքցել, ծրում տարի ու կիսա մեր, ասես ծնորվել եմ երևի, եկեմ հիշեմ, որ այմար դու նոր ես քրիստոնյա դարել, բայց Քրիստոսը քո նոր չի, միշտ նոր է, աղոտ քարը, ուրեմն իջնեմ անկողնուցս, ծունկի գա այդ ներքնաշորերով, ասեմ Հիսուս ջան, որ ուզես հենց հիմա ինձ կմաքրես, ես տաքությունը մեջիցս կգնա, ձեր ես սենց պահած, ճպ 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 ճպ, ես տաքությունը դուս եկավ, սենց ոտներիցս գնա, ես ծունկի վրա, ոմոր ծերան տալի լավ եմ, ստեղ մերս ծերան տալի լավ եմ, լավ եմ, լավացել եմ, ծունկի վրա եմ, բայց Համլետ դու Համլետ, եսի շատ կարևոր է մեր ուղեղը ու սիրտը խալամանոս չծարգենք, ասի Համլետ, եսի դու քեզ ներշնչիր,
Ես ծնկել եմ։ Անմար ներշնչանքը նույնն է, ինչ որ մազերիցը բռնես քեզ բարձրացնես։ Կարծեմ թե տենց մարդ չկա։ Ֆիզիկայի բոլոր օրենքներին հակառակը։ Ելես ծունկի վրա եմ, մեկ էլ է տով-տով-տով-տով-տով է տակություն հեկացի ոտներից, ասենց է տակ։ Ես բերկացա պարկեցի տեղերես, ասի ես էլա քեզ քիչ, ասկարջանածի բժշկի, սենց առատ մի բժշկի։ Ես դավասը, բայց ժամանակ անցա։ Երկրորդը, ես մեր եղբայրները չարից պատնում էին, ով որ նոր էր ապաշխարը, մեր խաչիկ եղբայրն ասում էր, մի օր դուրս եկավ թելս, սև մեծ հսկա շաննում, ես ասում գիտեմ, այդ չկա աշխարհում, շատ մեծ, շատ մարդուց մեծ, ու ասում խաչ հանեցի ու ասեցի Հիսուս Քրիստոս, ասում եմ, եկել մարդ է, ես ինչ այնց պատրաստում, ու ասա մեզ պատրաստում են, ասում բանակ ես գնեմ, քեզ պատրաստում են պատերազմ, ես մեր մեծերը փորձառու ենք, գիտեին, որ դիչարը արձակում, ես եկել եմ, այդ մեր տանը պարկել եմ, ըստեղ պահարանն է, ըստեղ բանը, տեղաշորի մահճակարն է, այս կողքս ես պատ ազատ է, ըստեղ պարկեմ, ըստեղ ազատ միան պատը, ըստեղ դուրն է այսեց։ Մեկ է, միատ ամեհի բան հարտնվեց պատին, այս ես հուշոշը վրմը, ձեն չի անպած է, ձերեր եմ լսըմ, Ելի սենց մեծ հսկաս ենց բան ասեց սև, չանչելով, բանչելով, սենց պարմ այս պատիլը։ Այս ասում, ախար, ես դի մեկին կանջելով է, չէ միշը պեսս անգնում ուրացել եմ, բայց մեզ սովորացնում են, որ տենց ալում։ Ասում, ես մի բան կարայան էի, կարծեմ ձերով պտյան էի, մեզ ձերերս սենց բարձրացնում եմ, որ խաչ հանեմ, չեմ կարող, ձերներս ծանրացել, միլիոն տոննա։ Անշաշ, չեմ ատեց վիճ, եմ մերելի պես ասում, չեմ հովանեսը։ Մեկի սենց որոշ ժամանակ, որ մնացի տեսա ես ինչ-որ դաս անում աստված հետս, տրեներաժոր, տրեներաժորը իչը, փորձարարը բաները անում, մեկի սենց ինչ-որ բան է կապ մտավ մեջս, հոգին ինձ ի զորություն տվեց, ասի, «Այ, Հիսուս, որ չասի Հիսուս, այդ ժամանակ ձերս բարձրացավ»։ Հենց ասեցի Հիսուս ես հսկը փոքրացա։ Ես ձերս հասցրեցի, ստե ասի Հիսուս Քրիստոս։ Ասենց որ խաչ հանեցի, ասենց սկեց ու գնաց։ Ուր գնաց, չի գիտեմ, հարևանի տուր դեպ բանը։ Ես բաները խեմ պատմեմ։ Աստված ինձ դաս արեց, ասեց Համլետ, այդ ներշնչում, ներշնչում, մոռացեք, մեկ, Քո այդ հին բաները, որ բախծություն են, քո սրտի մեջ, մտքի մեջ այդ աղբամանները թափիր, դու մեռել ես։ Երրորդ ասեց Սատանան հրեան ուժը։ Սատանայի համար գրած է, նրա կորցրած մարդիկ շատ զորավոր են։ Ասիկա անենց մարդկանց է, կործանե, փողով հարուստ են եղել, իշխանությամբ հարուստ, մտքով հարուստ, գիտությամբ հարուստ, բոլորին այդպես կարողացել է, ուրեմն կործանել։ Սա մեզ դասն է, ուրեմն ճշմարիտ վկայությունը այն է, որ մենք ուրիշ խոսքերով եմ ուզում ասեմ, որ քննության երկուս չստանանք, որ մենք նորոգվող կյանք ապրենք, չասենք մեղավորենք ու մնանք, ես էլ է վատան, մենք չասենք ես պիղծեմ, մեղա Աստծո մաքրի, Աստված ջան, ինձ զորություն տուր, քո ուժը, զորությունը անսահմանը, որ ես սուրբ մի կյանք ապրեմ։ Սա կոչվում է նորոգվող կյանք, Տերը թող այսպիսի մի կյանքով մեզ ապրելու շնորհ պարգևի։ Համո կաղութիս։
wiederkommen und komme so aus dem Mist, wie das Trotz aus Gott Mist, dass wir ein Schatzschammer nicht mehr ist, was wir und den hast du was bekommen. Du so, dass ich den hast du was gekommen, und ich habe keine Suppe zu müssen, und ich suche dir einen Kopf und den hast du was. Und ich habe dir nicht gerade gedacht, dass du, ich habe du, aber ich habe die Hütte an mir schon mal geschaut, so dass du mir was in mich wusch, geht zwar um zu mir selber, und ich habe dir das was. Wenn ich mir die Hütte hast du was, gar nicht mehr bereit gezinkt, wenn ich nicht mehr okay, sonst ist es gut, aber es haben wir nicht mehr gedacht, was gar nicht mehr. Ուստ նում տեր պարկ ես տեր աստված, որ ես կարջել ես տեր աստված, որ սուր կեն է պեր, պարկը սուր տանդան է։ Ամեն բանից առավել ու ամեն բանից վեր, շնորին ինձ որ ես սիրեմ, մակարին իմ տեր, շնորին ինձ հետև եմ կեզ անձը սունրազան, Ձերքս բռնիս սիրով որպես ճգնով եմ ցած, շնորհիր ինձ հետև եմ կեզ անձս ուրացած, Ձերքս բռնիս սիրով որպես ճգնով եմ ցած, ուշ դուր կրեմ կաչնի կյանքի մեղ ճանապարհին, զորացրու ինձ շարը ապեմ սիրեմ բարին, Ինձ կաչով սուրբ իրեմ, ավդով ես էլ սուրբ լինեմ, Երբ հավատիս դունը ամուր վեմ ի բրաշինեմ, Ինձ կաչով սուրբ իրեմ, ավդով ես էլ սուրբ լինեմ, Երբ հավատիս դունը ամուր վեմ ի բրաշինեմ, Երբ աշտեմ կես ամեց որդով կարա եմ կես տեմ, Ինձ գորդ, ինձ ինագիս, ին եվ պայր ընկեր, դու իմ ասլածի վարարիչ, իմ պրգիչ ու տեր, շնորի ինձ, որ կես սիրեմ, ամեն բանից վեր, դու իմ ասլածի վարարիչ, իմ պրգիչ ու տեր, շնորի ինձ, որ կես սիրեմ, ամեն բանից վեր, Այսօր եկեք մեր սկսած թեման շարունակեն։ Երկու բան պատրաստենք մեր մտքում և յուրաքանչյուրս նայենք, որ մեկից մեկ ու կես րոպեյում ներկայացնենք։ Ինչպիսի պատերազմի եմ հանդիպել և Ոնց կարող եմ իմ բկայության խոսքը ներկայացնել, ով եմ ես հիմա հիմա ով եմ, հա, սկսենք ինձանից, հա, ինձ ներող եղեք, ինչի եմ սա ասում, որովհետև երբեմն մեր բկայությունները ոչ թե աստված ով ա ու ինչ է արել մեր կյանքում, այլ ես ով եմ ու ինչ եմ արել, մեր եսերը ոչինչ չեն անում, միայն մեզ գործանում են։ Եթե մենք ուշի ուշով հետևենք մեր անձին, պիտի տեսնենք երկու թշնամի ունենք մեր ներսում, մեկը մեր անձը, ընդհանուր անձնավորություն, և այդ անձը լավագույն ձևով դրսևորող կամքը, որ ինչ կան մեր թշնամուն մեղքին ու սատանային իրավունքներ ենք տալիս մեր վրա հարձակվելու։ Ես պիտի ասեմ, որ այն մարդկանցից եմ եղել և այն երջանիկ մարդկանցից, որ սովետական միությունը չի կարողացել մեր տան մեջ լրեցնել ավետարանի խոսքը հանձինս պապիս։ Որովհետև իմ պապն էլ քրիստոնեությունը միայն առասպելական բաներով չէր լսել ու պահում, ինքը շատ կապված էր Սուրբ Գրքին, Աստծո խոսքով զինված, ապրում էր և մեզ էլ ուզում էր այդ խոսքով ապրեցներ։ Բայց, ես փոքր եմ եղել, բարուրի երեխա ինձ մկրտել են ամենասուրբ երոցության ամենով։
Ես տեսել եմ մեր տանը, որովհետև սովետական ժամանակներում մանավանդ 50-60-ական թվականները դեռ եկեղեցիները դեռ շատ խեղճ ու գրավ վիճակներ ունեին, փակ էին, քահանաչ կար, ես մեկ եմ մեկ, որ մեր տանը հատկապես Սուրբ Ծնունդն ու Սատիկը շատ հետաքրքիր էր նշվում, մենք բոլորս լողացած պիտի լինեինք, բոլորս փոխված շորերով, այ հենց այս սեղանի չափսին մի սեղան ունեինք հայրիկիս ձեռքով սարքված, որովհետև մենք ընտանիքով շատ բոլորեինք, տեղավորվեինք այդ սեղանի շուրջը, և նշխարք էր ճարում հայրս, բոլորս ձեռքներս մինչև հիմա իմ աչքի առաջապահում էինք, փոքր մի կտոր դնում էր, անպայման պիտի ասեինք մեղայ Աստծո մեր բերանը դնեինք, հետո մի փոքր գինի էին տալիս մեզ, որ մեծացա, մի քիչ բաներ հասկացա, մորս ասի, բան խարիտ քահանա պիտի աներ, ո՞նց ես բան, ասեց, որովհետև այդ ժամանակ մեր եկեղեցին շատ հալածված էր, չկար համապատասխան քահանա, և ողորմածիկ մեր Շահե Սրբազանին, երբ որ պատմեցին, այո ասեց, եկեղեցին իր գոյությունը պահելու համար հավատացյալներին տվել է թաքուն արտոնությունը, որ գոնե այդպես հաղորդվեն Քրիստոսին, մինչև էլի Աստված դռները բացեց, ինչև է, ես կլինեի 15-16 տարեկան, փոքրուց սովորել եմ, լավ հիշում եմ, որ առաջի անգամ մորս ասեցի, չէ, մի գնա իրար հետ հայր մեր նասենք, ասես չէ, դու ինքնուրույն մարդ ես, ինքնուրույն պիտի աղոթես, և ինքը աղոթի, որ քնես։ Ես այդ ժամանակներում մտածեցի իմ շուրջ բոլորը հարյուն աթեիստներ, բամոր չի ես մնակ Քրիստովյա, ուզում էի չավոտ էի, պարկում էի, քունս չեր տանը, ենք անեի թավալում լավ հիշունը, վերմակ ես տաք հենց ծունք էի գալի սեց էտ վերմակը, որ մեկը երև իրայերից կիմանար ես վրանիսյուն եմ էտ էլ վրանը, հայր մերը հենց աղոթում էի, մի շնչով քնում էի մինչև առավոտ, եկեղեցի եմ գնացել, խորվիրապի տոներին, որ գնում էինք ու ռուսական սորքը կանգնած, մենակ կանանց ու երեխաներին հազիվ էին թույլատրում, այդ դաշտերի միջով, այդ բոլորով հանդերձ, 15-16 տարեկան հասակում ինձ մի հետաքրքիր բան պատեց, ով եմ ես, և ով Աստված, և որ Աստված նայում այն վրա, ինչ համտածում իմ մասին, պապս մահացելա, որոշեցի մեր տանը մի փոքր Աստվածաշունչ ունեինք պահած, լավ, ես բերեմ ինքնուրույն կկարդամ, արև մտահայերեն էր, մեկը հասկանում եմ, մեկը չեմ հասկանում, և ամենահետաքրքիրը իմ Աստուծո եմացել, ընթոց գրքից եմ սկսել, ու ես գտնում եմ, որ Աստված ինձ դիտ շատ վեր մեկնա, ես շատ փոքր մեկնեմ, հարաբերության ձևեր եմ մտածում, փնտրում, այդ օրը հայր մերն աղոթեցի, ծալեցի, դրեցի մի կողմ, բայց մեջս անհանգիստա, ու ես հիշում եմ, հատկապես ես մեր դպրոցի տնորենը շատ էր սիրում իրար հետ ծրույցը, ամենք մի օր ասեց, լավ ինչ հաքո ուզածը, ես շատ հաքուն պատանեկան շրջան եմ ունեցել, ասեցի խաղաղություն, իս մարդու համար էդի շատ գերբնական էր հնչել, հա, իս ինչ, երեկական ասնում ասնում ուզածը ինչա խաղաղություն, և իրական ես չունել էդ իմ ասաց խաղաղությունը, ես փնտրում է, իմ կյանքում կիսատություն է ես հում, և եթե դուք չեք հայտնաբերել, որ ձեր կյանքում կիսատություն կա, մի օր խեղտելու է այդ կիսատությանը զգացում է ձեզ,
Որովհետև առանց Աստծո մարդը չի կարողանում ապրել, ասում եմ, ես այդ բոլորով հանդերձ, Աստված ուզում է ես արդեն անձնապես իր հետ հարաբերվեմ, ու ես չունեի այդ անձնական հարաբերությունը։ Երկրորդ անգամ ու գնում եմ ամենախուր սենյակը, որ մենակ ես ոչ ոք չտեսնեի, ես սուրբ գիրքն եմ վերում, ես ինչ եմ անում։ Երկրորդ փորձի ժամանակ քույրս եկավ, ասեց, «Այդ ինչ ես անում»։ Ասի, «Ես ուզում եմ նա քրիստոնյա դառնամ, սուրբ գիրք սկսեմ, պապի նման ամենուր կարդալ»։ Գիտես, ասեցի, «Մեջ էլ էտես բան կա, իրական, պապը մեռել ա, ինչի մենք սուրբ գիրք չենք կարդում, ինչի լավ քրիստոնյա չենք»։ Քնոջս հետ նստեցին, գցին բռնինք, թե մենք ինչ անպետք մարդիկ ենք, մի կուշտ լացանք։ Ու սենց ցուցակ գրեցին, չէ Սիրուշը, որ մեր տնից ովքեր կգնան երկինք Հիսուսի մոտ, պապիս պատմած, բայց մենք ո՞նց գնանք, մենք լավը չենք։ Հետո այս քույրս հիշեցրեց, որ պապը ասում էր, վատն էլ, որ իրա վատ լինելը ճանաչում ա, մեղայակալիս, ոնց որ ինձ ա էլի մխիտարում, կմտնի, երևի մենք էլ լավ մեղագանք, այդ դռնից կմտնենք։ Տարիներ հետո ես տեսա այն սուրբ հոգին, որ գալիս ա մարդուն, ուզում ա օգնություն ցույց տա տանի, այդ այցն էլ մենք չէինք հասկանում։ Հետո այնպես եղավ, իմ ուսուցիչներից մեկը լուրջ քրիստոնյա էր, կարդում էր պապիս նման սուրբ գիրքը։ Դպրոցի, հա՞։ Դպրոցի։ Իբր թե արշավ գնացինք, արշավի ղեկավարն էլ ես էի, ու գնացինք ծաղկի վանք։ Իսկ մարդը վերջում ասեց, բա որ սրբավայր էինք գալու, ինչ չասեցիք, մում էլ կբերեինք, կվառեինք, կաղոթեինք։ Բոլորս ինձ շվալած իրեն նայեցինք ու ես էլ ասեցի, գիտեք, բոլոր ուսուցիչներն Աստծո դեմ են խոսում, մտածեցի, դուք էլ կխոսեք, թաքուն եմ պահել, թե ուր են գալու։ Այս մարդը շատ լավ ասեց, չէ, ես այդպիսին չեմ, ես փոխվել եմ։ Հետո ինձ ասեց, որ դու քրիստոնյա ես, դու ամենուր սուրբ գիրք կարդում ես։ Ես ասում եմ, չէ, մի երկու փորձարել եմ, բայց եթե ոչ թե փորձերս էի ուզում նկարագրել, այլ արդարանալ։ Ասի, գիտեք, արեմտա հայերեն, ես լավ չեմ հասկանում։ Իսկ մարդն ասես, լավ, ես քեզ կբերեմ արևելա հայերենը։ 69 թվականին Սովետական Միությունը առաջին անգամ թույլ էր տվել տպագրվել 4 ավետարանները գործ կառակելոց գրքի հետ։ Այս մարդը բերեց։ Ես, որ իմ բարեպաշտության վրա ստվեր չընգնի, լավ լսեք, ինչ եմ ասում, մարդը այս էգոիստ բանն է, շատ արագ սկսում եմ ես գիրք կարդալ, որ զրուցի ժամանակ ես ապացուցեմ, կարդում եմ, ես ծարավ է ինքը հազիվ հասցրեց, բայց Մաթևոսի ավետարանի մի 4 գլուխ 5 հանդիպում եմ ես տեղին, ով որ իր եղբորը անիմաստ տեղը հիմար, ասի Գեհենի կրակի արժանի, ո՜հո, անմարդ ասում եմ, ես ինչ կան անվախ սանվախ բանի երկոսը, ոստ է, ես նրիվի համար Աստված ինձ դատելու է, ու դեղ իսկականից եմ լավում, Աստված ճան, ասում եմ, արել եմ, դու ների, ու պապիս բոլոր հիշատակած սուրբ գրային տներով, որ Հիսուսը խաչի վրա մեր փրկությունն ա գործել, կիսատ պրատ հասկանալով խաչ, Հիսուս, փրկիչ, ներողություն եմ խնդրում։ Հաջորդ օրը գնում եմ դպրոց, նույն միջավայրն ա, ես նույն մարդն եմ, բայց մարդիկ, որ ինձ չեն ասում բարև, ասում եմ, ես ճիշտ մեծ աղոքի մարդ, իմ նման կեղտոտ մարդում բարև էր տալիս, ուսեն չվարյալց նայում է, որ բայրամ չգիտեն ես ով եմ, անպախսանպախ խոսկեր խոսով, մեր ավոր մարդ ու իրանք սեզ բարևան իրենից է։ Անցնում ա մի երկու շապատ
Ուսուցիչ այդ ուսուցիչս մեր տուն է գալիս, որ մեր տանը ավելի հանգիստ ծրուցենք։ Հետո մենք հելեն, մերոնք հելեն ուրախացել, որ մեր Սողոմոնյանը հավատացյալ է, թող կա, թող ծանոթանանք։ Հիկ ավիս մարդը խոսեց, բան, ու ասում եմ, ես բավականին բաներ ու դուրս եմ գրել, շատ բաներ ունեմ, բան հասկանալի, ինձ համար պարս, հասկանալի արևելահայերենից էլ, ասում եմ, ինչի էլ ես ու սենց գրել, ես ինչ ինչ։ Այդ մարդը ինչ կան կարողացավ իմ հարցերին պատասխան տվեց։ Առաջին անգամ գիտակից գնում եմ Սուրբ Հովհաննես, ինքնուրույն արդեն ես, որ ես պարտավոր եմ որպես քրիստոնյա պատարագի գնամ, Սատիկի նախորենը, օր մի իրեն Կոմիտաս սրբազանը Կարարարատյան թեմի, մեր չապես, էդ էլ անցանք, հիմա ես տեսնում եմ, որ ինձ համար շատ հարցականներ կան, պատասխանը որտեղից գտնեմ, այդ իմ ուսուցչին եմ ասում, չկա մի տեղ, որ եկեղեցին մեզ հավաքի սովորացնի էլի, ինչ ինչոց հա։ Աշխատում եմ, արդեն տարիներ են անցել, մի օր մի մարդ է գալիս, ես կպած այդ պապիս ժամանակից մնացած Աստվածաշունչ էլ ինձ համար ծանր չէր, ես ամեն օր հետը ստանում ու կարդում եմ, կարդում եմ, ես մարդն եկավ ասեց, դեռ շատ երիտասարդ չեք ես գիրքը կարդալու համար, նայեցի երեսին, ասի, բայց ի՞նչ կապ ունի երիտասարդ թե մեծ, ես գիրքը բոլորիս համար է, ասես դու հավատացյալ ես, այո, ասեցի, ասեց ես էլ եմ հավատացյալ, ես արդեն փորձարել եմ, որ ինչ-որ տարբերանումներով եկեղեցիներ կան, որովհետև մեկին դեր ժամանակ առաքելական անունը չէինք էլ հիշում, լուսավորչական էր, հա, բան ասեց մենք լուսավորչական ենք, ինձ ինձ տարեամիտեղ հեչ լուսավոր բան չգտա, ամարդ ասի, ոնց կրնի, ոնց եք լուսավորչական, ասես չգիտեմ, ինձ էլ են նտենց ասում, ես ծերունի, ծերուն էր անունը, ծերուն հայրիկին բացատրում եմ, ծերուն հայրիկ, եսի լուսավորչական չի, արի կլնի մենք ուրիշ տեղ մանգանք, ուսիտ բա որտ է մանգանք, աղջիկ ճան, դե չը գտանք, մկրտականների մոտ է, ամեն բանը լավ ատեք, սուր գիրք եմ բացատրում, կար կոնսուլյան իրենց պատվելին, որ գնաց Ամերիկա, սրանից հետո ինձ համար ոնց որ ուտել է բաները, բացատրություններն են չեն, Եմ այս մարդը ասում են, ես լուսավորչական եմ, ասում են, լավ, դու որ լուսավորչական ես, գնում ես չէ եկեղեցյուրդ մոհապավոց, ասում եմ էլի չեք ամար, ասում են, չես ուզում որ անեք, ասում եմ այ օրինակ Սուրբ գիրքը կարդանք, մեզ բացատրեն թե, ինչ այդտեղ գրված, ես են քան հարցականներ ունեմ Սուրբ գրքից, հա ասում ա, մենք եկեղեցասիրած եղբայրակցություն են, այդ ենց են կանում հենց։ Այդ է պապիքն ասում։ Չէ, այդ էտ ինձ հարցնով, որ ասում այդ խես է պիրկը։ Ջրի մարդը, էկելա ջրի մարդը, էկելա գործարա։ Ասում եմ իշ կլնի ինձ էլ տարը տեղ, ես ենքան հարցել ունեմ։ Ուրեմը ես չգիտեմ ես մարդու աչքին ինչ է մերևում, ես իմ մտացումը շատ մեծ պաշտոնավորի աղջիկ կլնեմ, ես իշ փորձանքա տանեմ, հետո հետևից ընդգան վարքելվում այլ իտեց պրոպագանդան գրոնական, եսի գնում տունը պատմում ու ասմալ ձայլաչուն եմ էդ աղջիկա հետ, ոնց կգտնի, թո գտնի, ես վախենում եմ, բերեմ ովքի դիտրա հետևում ովքեր եմ, բայց նաև ասմում բատուկ ինչ եք անում, ինչով եք զբաղվում, ասմակիտես ես թե ջրի մարդնա ոնց որ համլետն ասեց, բայց ես երաշտության ուսուցիչ եմ, տաննել աշակերտներ եմ պահում, ասում եմ ինչ կլինի, ինձ տվեք ձեր հեռախոսը, բայց ինձ հեշ չի տակրգրում իրակարդյոնը, կարող է ես էլ ուզենամ ակարդյոն պարապել, ինձ հետա հետաքրքի, որ այդ մարդուն չկործնեմ, էլ ինձ տանի տենամ ուրատանուս, ասեց չունենք հեռախոս, դես ով էդի ժամանակ, բոլորս հեռախոս չունենք։
Լավ ասեցի, ձեր հասցեն ասեք, ես կգամ կգտնեմ, ես մարդը որտից որտեղ գրեց տվեց, ու հետո փոշմանել է, ես մարդը գնաց, ոչ ինձ հիշում է, ոչ ասում է կզանգեմ, կտանեմ, ես սրանց նամակ եմ գրում, ասում եմ ինչ կլինի, Տիկին ջան, դուք ինձ ներեք, որ ես ձեզ համար օտար մի աղջիկ եմ, ու ձեր ամուսնուն նամակ եմ գրում, ας το ξένα μου σύνει, κάτω αν είχε χπάει να τσουκλώσει. Ας το δίνεις πάπα γάι, μάρα. Ουρέλα, εσύ να μάγκα, δουκ τέσαι. Ορίνα, τσάχα είναι αχτσί, κατές πως αρουτσί, τσί μου νένα, τσί. Ωρα αν πάει μάν τίπνο, τσί σνέρω, ουτσί μου νέσαι στή. Να μάγκα, σπώς τα τάρα, τάνο, χαρίς νομάκα, νόσ τσέρκα. Ամուսնու անունով Միքայելյան Ջեմա, դու մի ասա սատանան է այդ քանի ժամանակները, այս կնոջ սրտի մեջ դրել է, որ անպայման քո ամուսինը քեզ դավաճանի, այ քեզ քան ու իմ նամակն ա գնում իրա կասկածներին օգնական, էսի առնում ու ուղիղ կեսուրի մոտ, ասում ա տեսեք, որ ասում եմ դուք բոլորդ ինձ քարտոզում եք, ահա նամակը. Ասում այս շատ լավա, որ քո ձեռնը անգնում, մի բաց ես աղջիկան գտնեք, հա, կարթան, տենան ինչա ու ինձ գտնեն, բաց ունենք, որ ես ուտենց ներողություն խնդրելով ես կողմ են կողմ, ասում եմ եք եք ինձի տարեք եղբայրակությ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  Սրամայն է շատ լավ Քրիստոնյայի, ես կինը ասում է, որ այլ բալաջան ասում է, իսե կթության քույրն է, եթե հիշում է կտետ ես կերպար էլ կար, չէ որ ճամտ ես ինյանում է, ես մարդնում է ընկերանամ ես տանության երկնքի հետո ասում այս աղջիկը նապտի ասում եկեք, տարեք ինձ, կբերենք կտենակովը, մեկ էլ ես մարդը ու ես հեռախոսա համար եմ գրում ամեն ինչ, որ ոնդ գիտես արը արի իստար, ես որ սա Համլետն ասում այս կյանքը պատերազմ շատ լուրջ բանը, ես մարդը զանգում ինչ համադրում է, ու ամաչում ատանի Մալաթյա լրիր պարավեն, թողիստանի կոմիտաս, ընդեղ երիտասարդներ կան, իպր որ ես հուշտ չլնեմ պախնեմ, շամադրվում ենք ես մարդու հետ, մի ժամ առաջ ես թույլ տվություն եմ վերցնում, աշխատանքի ստեղից դուրս եմ գալիս, գնում եմ, բայց ժամանակի հասկացողությունը կորցնում եմ, ես չեմ մտածում, լավ մի ժամ, ես ոնց այդ մի ժամ այդքան երկար, ահաքին ժամանակ տրանսպորտ չի լինում, հետո տրանսպորտը գալիս է դանդաղ, ես Չարբախի դաշնամուրի ֆաբրիկայից պիտի հասնեմ Կոմիտաս, Կիևյան գաստրոնոմի կողքը, գնում եմ, նայում եմ ու չեմ մտածում, ես չորսնացքից դուրս եմ եկի, 5-ին 20 ապակաս, այդքան կանգարում կանգնել եմ, ես կան տրանսպորտի, ոնց է լավ ես 10 րոպե եմ կորցրել, մի քիչ էլ տեղ եմ ֆրֆրում, հետո ասում լավ բան չի, միշտ մի կանգարում էլ եվ ասա, արի կլնի անցի դիմացի մարդը, կոմիսիոն խանութ կա, մի քիչ էլ տեղ ժամանակը ծախսի, մինչև այդ մարդն էլ կգա, կտեսնես եկել է, 5 անց կես, կգաս այդ տեղ, գնում եմ, որ մտնեմ, ես հավաքարարն ասում աղջիկ ճան, արդեն փակա, մաքրում եք, որ պակեք, սումը չի քան ես նա, որ մաքրում եք, ագեք, սխաշկանի կսես նարում մոտ, ասումա վեցը, սում ոս թե վեցը, հայ աղջիկ ճան, ասումա թե միտեր ժամացուց կա, նարում եմ, էլ հինգ կալիս եմ շատ փոր ու փոշման, երկրորդ անգամ ես մարդը ինձ զանգում է, որ ես եկա, դուք չեկա, կյանիս ես ուզում է, բրից, կորցնի ինձ, ես էլ ասնում, ոչ ինչ,
շատ եմ խնդրում, երկրորդ ժամադրություն, այս մեծ քուրս էլ այդ արանքում մտածում այն մարդ, ասում այս ճահել աղջիկը թողել ենք իր ախելքին, ով են այդ մարդիկ, ուր ա գնում ժամադրություն, ես ասում եմ գալիս եմ այդ քո ժամադրություն, ասում եմ արի, գնում ենք Երևանում ես այդքան հարբած մարդ չեմ տեսել, այս կանգ առում, հարբածավոր մեզ ռաստական, հա, այս քուրս էլ ասում է, հանչեր մի ես այդ ժամադրություն, ծաղում ավել ես, այն մարդ ասում եմ չէ, իմ ժամադրած մարդը խելքը գրտի մարդ, վերջը գտնում ենք իրեն, ես հտեղել եմ տեսնում սատանայի հարձակումը, որ ամեն ինչ անի, մեն նաք թե հավատի բանը կոմոտ գորշ, գնացինք, լսեցինք, հիմա իսկ քուրս ենքանա ոգևորվ է, ենքանա հավան է, ասմա, տեսնում ես, խոչ են հանում էր եսներին, բանը, դեր ողորմյան էր երկեցին, հիմա դուրս ենք էք, իսկ քուրս ենքան ուրախա, իզմիքնա, ասմա, արի գնալ զետում, ասմա, բացղեք գնում զետում, Բա գնանք բոլորի խաբար անենք, եկո հավակին հազիր պատրաստվենգան, մենք էր ոչ ենք կարաթող ենք, հիմի իս մորաց է թե ինձ, ինչ կանա ձեր առայ է դիմ ընկերոչ համար, սնց ընգած, խաբար անենք, բոլորը գան, այսօր չորեք շապիակ, իրակի էլ ա հավակ լինելու, ես յանեյան, մենք այդ գիշերով ընգել ենք մեր հարազատների տները, լուր ենք անում, որ մենք տեղ ենք կթե, ավետարան են պատմում, պտի չուշանանք, կիրակիր, երեքին գնանք հասնենք, ու այս մեծ քուրս իր այդ մեծական բանը օգտագործ, գաք հա, չուշանակ հա, սաղիմ սենց մի ապել, գնացին, մեզ են ասինք Մալացյան հարմարան, ես տարեք Մալացյա, Այդ մի փոքր տեղա մեկ տնով լծվեցինք տեղ, տեղ ու դատար չկա։ Ես տասնը կանի օքի։ Հա, եմ ես տա հավատացյան միրս ինչի կանած նաղում ենքի, իս ինչ խումբա, իս որձիցա եք է, ես նվար քույրը թորոսի հետ հազի պաստնում եմ բացատրեն, որ մենք եկել ենք։ Ուրեմը, ես թորոսի մաման մի հետաքրքիր բան ասեց, ասեց երկար ժամանակ նոր մարդկանց ներկայություն ոնց որ չկար, սենց հանգած վիճակ էր, ու մենք աղոտք էինք անում, որ աստված նոր դարձի եկողներ բերի, ու դուք եկաք, ես էլ ասեմ, մենք եղանք ծիծեռնակները, այդ տարիների մեծ արթնության, ես մեր փոքր սենյակը ինքան խիտ էին լցվում մարդիկ, ու սենց մի անգամից սկսեցին գալ, գալ, երիտասարդներ, որ ոնց որ իրակ պեշ նստում, կարոզ էինք լսում, հետոր մենք չին կարողանում ոտի կաններինք, արդեն թմրած է լինում ոտներս։ Բայց ինչ բանա դարավ էր է։ Հա, այստեղ ես չմորանամ ասելու, որ այդ ժամանակ Հիսուսի մի վկայություն եղավ սրտիս մեջ, ես քեզ շատ եմ սիրում, ես Հիսուսին թաքում շատ եմ խոստովանել, որ ես էլ ուզում եմ քեզ շատ սիրեմ, ու սիրել եմ, հիմա կասեք բա այդ սիրո մեջ հեշտերություն չէ հա, շատ, շատ, բայց մի բան կա, որի մեզ հավատի կյանքում, երբ են ինձ հաջողում էր աստո պատվիրանով ապրելը, աստո խոսքի համաձայն, երբ եմ ըն չեր հաջողվում, տխրում էի, ուզում էի Հիսուսի աչքից թաքնվեմ, տեղ չէի գտնում, բայց երբ էլ չէի ուզում Հիսուսի կողքից հեռանալ, շատ, շատ, շատ օրհնություններ եմ պահել եմ, շատ մեծ փորձությունների ճամփեք հոր եմ գնացել, այս կյանքը լի է փորձություններով, բայց
այդ քաղցրությունը, այդ ուրախությունը, որը փորձությունների են մրկահույս պահերին, դու գիտես, թե ումը գրկես ու պինդ կանգնես։ Ու հեշտ չեմ մորանում, ես արդեն մեծ մարդ եմ։ Երևի 45-50 սահմաններում շատ էի հոգնես կյանքից, են երեխուն նման ասի Հիսուս, ինչ կլինի, ինձ գրկի էլի, գրկի ու սենց կրծքից սեղմի, ոնց որ մի բարուրի երեխա, գրկեց ինձ, իմ մաղթանքնած ես, աղաչանքնած ես, պաղատանքը, դուք եթե ասեք ձեր կյանքում փորձություններ չեն լինելու, ես չեմ հավատալու, մրիկներ չեն լինելու, ես չեմ հավատալու, մեր թշնամին միշտ դրանք ա պատրաստում մեզ համար, պինդ կպեք Հիսուսից, ու դուք չեք կորցնի ձեր սրտի խաղաղությունը, չեք կորցնի ձեր սրտի ուրախությունը, բայց մի բան էլ խոստովանեմ, թվում ա թե քանի տարիներ նացնում են, դու այդքան հզոր մարդ ես, չէ՞ դառնում, բայց երբեմն այդ տարիների մեջ դու հայտնաբերում ես քո ամենաթույլ ու խեղճ վիճակներ, ես այս վերջին տարիներում տեսա, որ աղոտքների մեջ շատ թերի է, և անգամ իմ շատ աղոտքներ շաղախված են անհավատության, թերահավատության, անվստահության, ու ես շատ խնդրեցի Հիսուսին, որ դրանք էլ փոխի, գիտեք ինչու, որովհետև որ մեղքից, որ ես պարտվել եմ, և իմ առանցին սենյակում անկեղծ խոստովանել եմ, որ ես ինչ մեղք է ինձ աղտում է Հիսուս, ազատագրի, ինքը ազատել է։ Հիմա հենց այդ թերահավատությունը, երկմտությունը կամ անվստահությունը ուզում է ինձ պատի, ես իմ թշնամուն բռնում եմ, դնում Հիսուսի դեմը, ասում եմ ինձ ազատագրի, ազատագրի, որ մենք հաղթենք, ազատագրի, որ մենք մեզ էլ ապրեցնենք, ուրիշներին են։ Եվ եղբայրակցություն է եղավ էն բնորժանը, որտեղ ես փորձարեցի, ես կարողանում եմ Սուրբ Գրքի համաձայն ապրեմ, թե ոչ, ասում եմ, ես շատ եմ օրհնում Հիսուսին, ես իմ դարձի տարիների համար, բայց չիմանաք մենակ վերելքներ ա եղել իմ կյանքը, մինչև անդունդների չել եմ, բայց մի բան, ամեն տեղ Հիսուսն ինձ հետ ա եղել, ու մինչև ես ուրից, ուրեմն երեք չի առաջորել, ձեր մայր ծանոթյան օրհնել է։ Ինքը մեր եղբայրակցության մեջ ողջերով ամենաերկարակյաց քարոզիչն է։ Եղբայրակցության մեջ քարոզչական ծառայության 35 տարի կառուցավ, Տերը քեզ օրհնի։ Ամեն։ Հայտություններ ունենաս մեր հետ կիսպես, ես ինչ մի բան էլ ասեմ, կներես, ընդհատում եմ, ուրեմն 58 տարի ապրել եմ, կլորցրի անցա 59-ին, երբեք սենց միտք չէի ունեց, ես տարի ասի Հիսուս ջան, ինչ կլինի, Սուրբ Գրքից մի նվեր տուր ինձ, ու հիմա մտածում եմ ձևը ոնց ա լինելու, որ հանկարծ տալուց չվերցնեմ, իման ամերիկը, հավաքվում ենք իրինվա աղոտքին, ու կարդում ենք մեր հերթական տեղը, կարդա համաձայն է, բարձր ասել, ու եսի անհնարա, որ ես չիմանա ինքն այդ կոսումից է, խոսում ա,
Lukas'ի ավետարանի 17-ը գրքի առաջին տմից մինչև 6-ը։ Լավ, լսեք ինչ եմ ասում, բայց նվերը այս հատվածն է տալիս. Զգուշացեք ձեր անձերից, եթե քո եղբայրը քո դեմ մեղան չի հանդիմանի նրան, ու եթե ապաշխարի ների նրան, և եթե օրը 7 անգամ քո դեմ մեղան չի, օրը 7 անգամ դառնա քեզ ասի, կապաշխարեմ ների նրան։ Բայց ես ընդհանուր հատվածն ալին եմ, և ասաց իր աշակերտներին, անկարելի է, որ գայթակղություններ չգա, բայց վայ նրան, ում ձեր կողք կգա։ Ավելի լավ է այդ մարդուն, որ նրա պարանոցից իշխու աղացքի քար կախվի ու ծովը գցվի, քան թե փոքրերից մեկին գայթակղեցնի։ Զգուշ եղեք ձեր անձերին, եթե քո եղբայրը քո դեմ մեղան չի հանդիմանի նրան, տեսեք ոնց որ ասի քո անձից զգուշ եղեք, բայց մեղանչողը եղբայրն է, հանդիմանի ասում է, ու եթե ապաշխարի ների, ես այստեղ պիտի խոստովանեմ, շատ Սուրբ Գրային ճշմարտություններ մենք չենք հասկացել, չենք գերահասկացել։ Անձամբ ես ուշադրություն չեմ դարձրել դեմ մեղ գործողներին ու չեմ հանդիմանել, հազար անգամ մեղ Այ Աստծո, որովհետև եթե անենք իմանալով ապաշխարում և ով ոչ, ու կօգնեի իրենց, չէ՞։ Բայց մի լավ հանձնարարություն էլ, եթե օրը 7 անգամ քո դեմ մեղան չի, ու օրը 7 անգամ դառնա ու քեզ ասի, կապաշխարեմ ների, մենք երբեմն հայտարարում ենք, ներել եմ, ում, ով չի ասե կապաշխարեմ, լավ իմ ներումը, դրան ի՞նչ է պատճառը, ոչ մի բան, ոնց որ ես մի թղթի վրա գրեմ, ասեմ ես քո անձնագիրն ա, դու դնես գրպանը, թե չմտածես անձնագիր անելու մասին, մի թղթի կտորը որտեղ ինչ կօգնի, հանի շատ-շատ մի երկու օգի վրետ կծիծա, ես էլ իմ կյանքի վկայից։ Կյանքի վկայից, մատ հարցն ու ընտանել, ներիվ է կյատաց, բայց այդ երկրորդ տողմը դա, որ արդեն մեզ որպես ներող վիճակում եղողնենք, որ պիտի ներենք կամ չներենք, նաև մեզ ա վերաբերվում, եթե այդ տեսանքի մեզ նայենք, եթե չի, որ անգախնյանիս լիքն տեղակա ուզում ատերևություն խնդրի, թե չի խնդրում, ամեն դեպքում ասեն մենք ներման դիրքում լինենք, ես տողն էլ կա չեմ ասպուր։ Եթե այդ մարդը անկախ նրանից ինքը խոսում ա, չի խոսում, կարողա չես տեսնում, դու եթե չներես, Աստված էլ քեզ չի ներելու, բայց այստեղ Հիսուսին ներելը եկեղեցու մեջ գործառույթը, որի միջոցով մեր հաղորդակցությունն է վերականգնվում, օրինակ մեր եղբայրներից մեկին կանչենք, ասենք էս բաներ մեզ արել, ասես բան չեմ ասի, ասենք հաջող դրա, մենք իրան ներել ենք, բերդե բան չի արել, բայց հաղորդակցությունը որպես եղբայր չկարացված, չկորան։ Հարցը սա է, ասենք թե ես նեղացել եմ Հիտլերի կամ Ստալինի կամ, ով է այդ տղեն, Բեն Լադենի դեպքում, իրանք ինչ-որ մարդկանց են կործանել, բան չէ, օրինակ, բայց ես իրանց հետ հաղորդակցություն չունեմ, հարց չունեմ, և ես մարդկանց մենք դի հանձնենք Աստծո դատաստանին, իմ մոտ ավելի Լենինն է շատ մեծ անել է, սրան ինքան է զզվծրել Հայաստանը կործանելու բաներ ստորագրել, վերջը, բայց հայրն է մեղավորել է, ու ես սրտիս մեջ միշտ բան եմ արել, բայց ինձ բան անձնական չի արել, իմ ազգին է արել, բայց հետո ես տեսա, որ ես չներեմ, ես որ դարձի եկա, ինքան ուրախացա, որ այդ մարդիկ այդ ում թվարկը մենք ուր պտիվն են, ես ընդե չեմ ըլնի, ասեմ հակավորության մեջն եմ, բայց եկեղեցու մեջ ասում ա քո եղբայրը, էսի եկեղեցու մեջ հաղորդակցության վերականգնում ա, բայց տես մի հատ էլ առաջ գնանք,
Ասում եմ, եթե քո եղբայրը քո դեմ մեղանչելա, գնա իր հետ առանձին խոսը, կամ դու իր դեմ։ Եթե ընդունես, ների, չէ՞։ Բայց եթե չընդունա, եղբայրը դա։ Ասում եմ, երկու հոգու մոտ ասա։ Հետո ասում եմ, եկեղեցուն դա, հիշում ես։ Հետո ինչ ասեմ։ Ասում եմ, հեթանոսի պես համար, այսինքն բարև դուր, հարգի, մտքիդ մեջ ասա, այսի հեթանոսը, պրծապիկը, որպես Քրիստոն։ Եվ այս ձևի շատ մարդիկ կան, եւ կիրակի օրը մեր քարոզի մեջ մենք ասենք, որ հարյուրավոր ասենց մարդիկ կա, այսօր իրանց խոսքերը հեռուստացույցով լսում ենք, հետ ամնած հնադարյան մտքերը չեն զարգացրել։ Այն ժամանակ մենք ինչ ունեինք, այդ էլ մնացել, նորոգող կյանք չունեն։ Այս հրա վտանգը ինչ է, որ չի կարա ինքը նպաստի ուրիշները նորոգել։ Մենք չի գիտակցեն, որ այդ բարյուն ենք, բան մտածում է, որ ունեմ է լավ անում։ Կարող է, դա իրա գործն է, որտեղ Սուրբ Հոգին Աստված է։ Այ ապրես, այդ պարզաբանումները գիտակցությունը առաջ բերում, մարդը կընդունի դրական, թե բացասական իր գործն է։ Բայց որահան ես ավետարանի ես տեղը խախտել է։ Իսկ մեր այս բաներին չանդրադարձը ինչ եղավ, մի տեսակ չենք ճոպում, որտեղ ենք սխալվել և որտեղ ենք իրական ճիշտ մնացել։ Ճիշտ է։ Ու եկեղեցի մինչև չգիտակցի ինքը որտեղ աճիշտ, որտեղ սխալ, չի թույլ տա, որ Քրիստոսը, օրինակ, երբ է Քրիստոսը մեզ մեղքից ազատագրում։ Երբ որ խոստովանում եմ, երբ որ սրտամ ծաղաղակում եմ, ես չեմ ուզում ես մեղք անել, ինձ հետ եղելա։ Ինչ կնի, Հիսուս, արի ազատագրի։ Ինքը գալիս ազատագրում։ Մի մոմենտ մոդա էր, ասում են, ես գնամ մեղք կգործեմ, հետո կգամ, մեղակ կգամ, Աստված կների, ասում եմ, Աստված 100% չի ներում, ինչի համար, որտեղ ասածների մեջ զղջուն չկա։ Ես էս մարդու ջեբից փող եմ հանեմ, որ հետո մեղակը։ Հա, մեղա ես, գալի տարետ հանածը դրետ վարդը։ Հլը Սաքեոսն ինչ ասեմ, 4 անգամ շատ չէ պատիտան։ Այսինքն, այս զղջման և բանը, ինչ ար եկեղ, հատուցման հարցը եկեղեցին լուրջ է դրել։ Այսինքն, մեղան առանց զղջման դու չես կարա, նստես ծրագրես պղծություն, որ հետո մեղակաց։ Այդ զղջում չկա։ Բայց մարդ ես ասմա, որ արել ես, անկախ նրանից անկեղ զղջաս Աստված ներելու է։ Սա շատ կարևոր է, որտեղ խոստովանությունից առաջ զղջման, խորը զղջումը եկեղեցու պարտադիր, երեք բան պարտադիր է, զղջումը, խոստովանությունը, հետո հանցանքը ընդունել, այսինքն կարանաս հրապարակայնորեն պատիժը ընդունես, էլի պատժվելու հոժարես։ Բորոդ Սիմոն, բայց ինքը բորոդությունից մոտ։ Չէ՞։ Գույ Բարթումիոս։ Սախաս դրան տես դիտե գրանեք դրա կամերա լավ է իքոշում։ Ինչը որ Սուրբ Հոգին ձեզ հետ խոսում է, ասում եմ, խոսում էր Սուրբ Հոգին, ես չի հասկանում, երբ ծնվել եմ քրիստոնյան ընտանիքում, ասում եմ, Երանի իմ պապից մի 1000 պապրն էր, Երանի, հա, Հայաստանը ուրիշ կա։ Մեզ գիտեք ինչ էր ասում, դե այն ժամանակ քայլափոխին անաստվածություն էր, ասում էր չուրանակ Հիսուսին, մի բառով էլ ուրանաս, որ դեմ ուրացվելու ես, կամ ասում էր մեռի, հի դժուղ գնալուս լավ չի, դու մեռնես գնաս արքայություն։ Պապս ես մահ ենքան լավ էր մեզ բացատրել։ Ես երեխայի շատ էի սիրում պարկի ու նահի ամպերի։ Նման ասնում էի Աստծո թագավորությանը, բեղով ուրուքով, Մեսրոպ Մաշտոց, էլ Վարդան Մամիկոնյան, ում գիտեի, ում ճանաչում էի, նմանեցնում էի, այդ բոլորին լսնում էի Աստծո թագավորությունը, հետո մեկ-մեկ մտնում էի, մեկ-մեկ էլ ասում էի, չէ, ես մեղավոր մարդ եմ, ես տխրում էի, բոլորն ընդեղ կլնեմ, ես չկա։ Ու հետո ասում է, Երանի մի շամով մերնեմ, ես պապիս պատմած արքայությունը տենամ, հետ գամ, բոլորին պատմեմ,
Ու ես տեսա Հիսուսը այդ մահը իր միջոցով ասարկել։ Այո, 3 օր։ Մենք կարանք մեռնենք։ Ու իմանանք ինչ է այդ արքայությունը։ Չէ՞։ Մենք ամեն անգամ մեղքի համար որ մեռնում ենք, արքայության համար տեղեր են ազատագրվում մեր մեջ։ Ու Աստված գալիս է այնքան սիրուն բաներ ասարկում մեջ։ Որ մեկ մեկ զարմանում ես, դիեզերքը կառավարող Աստվածը մի փոքր փոշու հատիկով զբաղված է, որովհետև իր պատկերով է արարել, ու քեզնով հետաքրքրված է, քեզ սիրում է, ներում է, ուզում է, որ իր գանձարանից այն հոգի մեջ է լավասում, արի իմ շտեմարանները տես, ինչեր ունի Աստված, ինչեր ունի։ Ու մենք հակյասի դիմանալում ենք, չէ՞, որինակ ես տեղով է իրակյանքի քյասիվությունը հեչ փորձարել։ Այո, Հիսուսը քեզ ազատության է կանչել, դու ասում ես, ես ինչ բան եմ, գալիս եմ, ես չեմ բան, օրինակ, իմ հակություններից մեկը ասեցի, հիշեցի, բարկությունը, հետո ինչ ոմի մոստ մարդ եմ ես, ուրեմն իմ սովորությունը կարա դառնա իմ կյանքի ամբողջությունը, ուրեմն ես որպես անհատ հոգի ունեցող մարդ չեմ կարա իմ հոգևոր կողմով ես մարմնի տհաճ բանը հաղթեմ, կարա, մենակ թե ուզենա, հա, ու մտի մի առանցին տեղ ուզեցի, որ ոչ ոք քեզ չխանգարի, ինչքան պետք է Հիսուսից վերցնես։ Երբեմն է մի լավ ապտակ է իջնում երեսի, այդ էլ է ձեռը պաչին դիր գլխին, որ քեզ էլ եմ արդատեղ ադրում։ Մեր մի սիրողն էլ խարատում։ Այո։ Դրանից ուրախանանք էլ։ Հա։ Հարազատներին արխարատում։ Մենք օտարներ երեխեքին չենք գնում, ծեցենք դաստիրեք։ Հաշկությունը իմ կյանքում է շատ անթոտմի սուտի բանից մարկանում է, բայց ես ճումակ ու ամարը համարի ամիսուկ ես ես մինակ մենացի, ու այդ սրտանց ուզում է, որ էլ հաշկությունը իմ ինչից վերանալ, էլ պարկ աստում, որ արդեն զգուշ եմ մնում։ Ես շատ եմ ասկրում, որ հանկարծ չբարկանամ, բայց աղոտքով անդհատ համարի ամենին իմ աղոտքիս մեջ միշտ ես բարկությունից ինձ հեղում պարկանամ։ Ես է մեկ ու կեսրով պեպակայ եմ, որով պարկանամ։ Ես եմ պեպակայություն ունեցանք, մեզիք շատ լավարանք, ուրեմ ես չորս հոգով աղոտք են կարում, ես եմ ճեմանամ էր երկու տուրնիկը, ուրեմ արդեն փորձառություն ունեինք եշպյանինք, ճեման տուրնիկին ասմա, դուք դի աղոտուս ասից, ես չեմ աղոտի, մենք երկսով սենց աղոտ իրանեք նրան, ու աղոտք են կարում, ինչ ես դրա դեմ ասա, երեխրեսկը չես աղոտում, ու բան է, աղոտ ես չէ հագին հետը, սկսեց աղոտ քաներ, Աստված ներգործեց, մենք անսոր ենք ես միջակով, ինչ անես ասա, ձենուրը ապարանգոր վկայեցի, այդ գիտեքա, որ երեխեքին կայնես նմա աղոտ քաներ է տալի, ծմերը, են ոնց ասեմ, չէ, մեկ ասմա չեմ աղոտի, հա։ Երկար բան անում, որ դու քրիստոնյա ես, բալես փոքր երեխեն ալինում, պատերազմի ժամանակ երկրորդ համաշխարհային, ասում եմ, ես չեմ աղոտի, ես մերն ասում եմ, ստե ուրիշ բան է, էլի, օրինակ ինչի պիտի ըմբոստանա ու չաղոթի, Բոբին գնում է օհանավան ուխտի, հետ է գալիս, առաջին էս երեխեն է կանգնում դեմն ու հայտնելն աղոտ, ու ես արդեն մեծ ահասակ կին է, ասելա ոչ ոք էր բան էին սրտից չի կարահանի,
որի մեր է իմ փրկության համար բոբիկ ոտո գնաց կողքի գյուղ ուղտի Պետր չաղոթովն է հիմա փկայ այդ քերքարից դա չէ Մեկ կես լոգ պես կարող եմ ասել։ Եմ մենք։ Սարոպե ունեն։ Աջիքները։ Ուրեմ եք կյանքում ես շատ պանդաճազատ եմ էր, շատ անհավատ։ Մի անգամ, երբ 75, 76 թվերդ էր։ Հանդիպեց աստուց բացատրեց։ Մեկ էլ լսում եմ, լսում չեմ հավատում, ասում ես ինչ ասում։ Ասեց, չընդունեցի, միանշանակ չընդունեցի, որովհետև ասեց, ի՞նչ աստված, լենի կա, բան կա, անա, աստվածով ասեց։ Մի օր էլ ինձ բաղատեղ եմ գնում, զանգեց Ջեմային, ասեց, Ջեմա, խաչիկ է, դարս եմ զերտում, ես լսի ամոթա, ասեց, Ջեմային կացում, դնանք ամոթա, թե ամոթ չէ իչ։ Ես ասում ծամոչի կել է գնացիք, գնացիք ուրեղ են միատ բանը ուրիք ես տոմներ, չէ գնացիք բանը Մալացիա, մեր ավոթակը, ես էլ ուրեմը նոր կոշիկ է Մալայի, երբ ես ամիսներ է կներ ձունը, նոր ձուն էր, դրա ծեղ, ուրեմ եսը թազա կոշիկ է Մալայի, գնացիք են կատեղ քարոզի, չէ գիտեմ էդ քարոզ բանը ինչ է, բան չեմ անց Առաջ են ատամ էր ասկերց, դրնից մատամ սախ կոշիկերը, դրաց իմա ենց ասկեր կոշիկներ համեր, այպես էր ես կոշիկեր սամեր, առա բավու համգար շումը տանիք, Ես էլ ոչ ապարը չեմ պանդացել, ինչ ասես ասում եմ, եթե կա հա էլ մրջում որինակ է լենինի հատրումներ իսպար ոշ եմ, աստանց եմ հատրում է լենինի։ Մեկ է հելավ ասեց Մատթեոսի 7:6, ասեց ուս ասուս մնաց, անը հիշեցի ոց, Աստվածաշնչ ունեցա, ու հետո տեսա, որ մարդիկ ինչ-որ բախոսում է, աստվածաշնչից է տեսում ասում, բացեցի Մատթեոսի 7:6 ու կարդացի, քո մարգարեմետ խոզերի արջեր միկցի։ Հա ինքս ինձ էլ կարև անելով, հա մի անգամ էլ սևա կարտացին, դա սևակը գրել է, որ եթե որև է մեկ իրեն համարում է որպես կրթված մարդ, խելացի մարդ, գոնե մի անգամ թե աստվածաշուն չկարտա, ես ինձ ստիպեցի, յաբա, ես չկարտամ աստվածաշուն, վերսեցի շատ վատը զգացի, որ իմ ուրերին չէ ասել։ Նայց իտեսը 4-ատ ավետարանիչներ են գրել, որոշեցի մի անգամ են կարդամ, կարդացի էլ բան չէ ասկացա, ուրեմ որոշեցի ամեն մի հաշինը 4 անգամ կարդամ, ու տես 4 անգամ ամեն անգամ կարդամ, անընդհատ կարդում եմ, ուզում եմ պատկերացնեմ ու տեսնեմ, որ իմ մոտ հավատքը շատ թույլ է, շատ կեղծ է, կեղծ է, կեղծ բարեպաշտություն կամեջս, ձևացնում եմ, որ ես հա, որ ինք հանգարծ ինձ հարցնեն, ասում, հա գիտեմ, ես ինչ բանը նոյ կա, ուներ, ու
Հետո ես փորձեցի որ ես բնի շատ սիրեմ ասում որ եկ արժեք ունենա իմ մոտ արժևորվի ինչ որ մի բան։ Հետո արդեն եղա տեսա որ չէ ինչ որ մի արժեք կա շատ թույլ է։ Որոշեցի ես ինքսից փորձեմ։ Ինչ անեմ որ իմանամ ես քրիստոնյա եմ թե քրիստոնյա չեմ, ես քրիստոնյա չեմ կարող համարել։ Ու մի օր դուսս նստած տելևիզիա նամ սիգարետս վերջացնա։ Տեղում մարգեց ասի գնա նա սիգարետը։ Մի անկապ որ դեպա սիգարը դրեց մի երկու վարած վարած ծախեցի։ Մեկ է ասի չի պատի թարգ։ Մոլա ոնց թարգ, որ սիգարը դա չծախե։ Ասի ահա սա շատ լավ պայման։ Եթե ես ասում սիրում եմ, թող թարգ։ Ես կհամոզեմ, եթե կարողացա թարգեմ այդ սիգարը, ուրեմն սիրում եմ։ Եթե չկարողացա, ուրեմն մի մոտ ամեն ինչ այդ կեղծիկի վրա է դրած։ Արդեն չգիտեմ կա 95-ից մինչև հիմա սիրում եմ ասում։ Ավելի շուտ։ Ու ես բացուցեցի, որ կարող եմ ինչ-որ համ դրա։ Այո։ Կա։ Բայց էլ ես զգում եմ, որ մարդ պատի աջ ունենա, եթե կգա մի պա, որ զգում եմ, ես ինքս չեմ աջում, այսօր չեմ կարծացել Աստվածը շունչ, ես հետ եմ դեմ։ Կարող է չար մխրճվել ու Աստվածը շնչի արանք ինձ տանի խապի։ Գայթակղություն շատ, գայթակղությունը ինչի որ ասեք ինչ որ մի բանից գնում մեղք ես գործում, ամենամեծ գայթակղությունը Աստվածաշնչից մարդուն կդրելն է։ Ես դա եմ կարծում։ Եվ հիմա ամեն անգամ ես մտածեմ, հոպ, ինչ որ միտեղ սարթակում եմ, սպաս, թող ես ամբողջ գործերը թող, պետական կլինի, փողի կլինի, չգիտեմ ինչի կլինի, սա ամենակարևոր, գանձեր դիզեկերպին, ոչ թե երկրորդը։ Բացի այս ես նախաշի երկու ասելուց հետո հիշեցի, որ 89-ին եթերին արդեն դարձս եղավ քրիստոնյա դառնալու, հետո Երևան էի գալիս, դասերի էի գալիս, համեր եղբայր էի դասերն էի անցկացնում, շատ մինչև էլ շատ ուժեղ ծխող եմ եղել, շատ-շատ, դասերով դասանից հետո եւ մեկ-մեկ էլ փոքր ժամանակներս մենք ախորժակով շատ դիգարով ստեմ լավ ծխող եմ եղել, թունդ։ Եվ որ Երևան էի գալիս դասերին, հետելին կեղծավորություններ, ծամուն էի հետս պահան, որ համեր դեղքորով գնում էր այնց տուն, այդ ծամունը գցում է բերանես, որ հոտը չգա, հետելին թզենու տերերն էր, ծասկրում էի տենց, մի օր եկա, այնի ծամուն մորացել է վերցնեմ, ես էլ մտածում համեր դեղքորով ծամուն է հոտով կապում եմ ինքսինց, ասեցին ծամունի գործը ո՞նց է, ծամունը էի մորացել է։ Ես գացի, որ ինձ հասկացա, որ գիտի Համլետի եղբայրը, հիմա գնացել եմ, մեր Վանաձորում եմ, քարոզից դուրս եմ գալիս, ընդեղ հավաքում եմ, ես գնում առանձին ծխում եմ, բայց այդ ձայնը պարզ լսում եմ, որ չնայած դու թաքուն ես անում այդ բանը, ես ամեն ինչ տեսնում եմ, պարզ լսում եմ այս ձայնը, 92 թվականն է, հիմա արդեն իրոք ես չգիտեմ ինչ անեմ, արդեն ուզում եմ, որ չծխեմ, հիմա ասած շատ կարևոր է իրոք այդ ուզելը, բայց ասում եմ, չէ, Համլետ եղբայրը գա իրան ասեմ նոր հետ, խոստովանեմ, ասեմ տենամ մի ճաշ ինչ կարանք անենք, Համլետ եղբայրը եկավ, 92 ֆիլմեր, ասում եմ Համլետ եղբայրը, բայց անհամբեր էի, ասում եմ հանկարծ չլի գա ու հանկարծելի չասեմ, որովհետև երբեմն եղել ա պահեր, որ այդպես պահը եկել ա, որ պտի ասես և կապվել ես չարից ա, թե անձից ա, ամոթից ա, թե ինչ ա, տարբեր բաներ կարանում են, և այդ օրը անպայման անհամբեր սպասում էր Համլետ եղբայրը գալու ու եկավ, մեքենայից իջավ ու այնց մեր հայրդում ես պատմեցի, որ սենց բան կա, այս ծխել էին շատ է խանգարում, որպես քրիստոն ես ամաչում եմ, ծխեմ, հետո լավ չեմ ուզում ինձ այդ բանից, ասեց արի աղոտ կանենք Համլետ եղբայրը, աղոտ կանելու մեջ վարժ չէի, ասի ինչ աղոտ պետի անենք Համլետ եղբայրը, ասեց դա չգիտեմ ինչ աղոտ պետի անեմ, ասեց տենց լավ, ասեց ինչ ասեմ, դու հետս ասա, մենք տենց ծնկի եկանք, և Համլետ եղբայրը ասեց, Աստված անզոր Աստված է, ասես մտարծեցի պահիտակ, ասի չէ Համլետ եղբայրը անզոր չէ, ասեց այդ է, որ անզոր չէ, չի կարա, կո այդ հարցը լուծի, դու իրոք ամբողջ սրտով ուզի, ասի ուզում է Համլետ եղբայրը, ասկուց խնդրում եմ, որ ինձանից այդ բանը հանի,
երկրորդ օրը ես արթնացա ու այդ զգացողությունը, որ ուզում եմ ծխեմ, չկա։ Իմու ման եմ գալ, ինչ եմ ուտիկ ման եմ գալ, ինչ չկա։ Այսինքն ման չեմ գալ, որ էլ էտ անեմ, բայց իրոք Աստված այդ ձևի գործեց, ներգործեց, եվ այդ ուզելը շատ կարևոր էր, որ եվ այդ խոստովանելն էլ էր կարևոր, ներգործն էլ շատ կարևոր էր, երբեմն բաներ կա իրոք, որ մենակով ուզում ես անես, չի ստացվում, դեռ անպայման խոստովանություն էլ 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 աներ էլ կա, ինչեր էսօր ես շնորհակալ եմ Աստծուց, հանդեպ Եհովից, այդ օրից, Ջեմա քրոջից, որ իրոք Ջեմա քրոջան ձեր ծննդյան օրն էր եւ այս տարիներին իրոք դուք տենց թե կողքից, թե աղոթքով, թե ամեն տեսակի եւ տենց որ ես հիշում եմ իմ առաջի գալը հանդիպում եմ եղբայրության մեջ Ջեմա քրոջը տենց այդ կարծես թե ստվերի մեջ, բայց շատ շատ մեծ բաներ էր անում, որ Աստված ձեզ շատ օգնի Ջեմա քրոջ։ Ես Ջեմայի պատմել ընենց հետաքրքիր էր, ու միած է սենյակի մեջ աղոտ կենք անը, աստեղ գցել ու տեղ չկար։ Մեկ էլ այդ սենյակի հետևը միատ է սենյակ կար, այդ մարդը մեռավ, մեր ես երբայները գնացին, այդ տիրը չասին, բարձ է ինչքան ուզում ես շատացնենք, այդ մեջ տեղի պատը քանդեք։ Լիքը տղեքով համակին շպ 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 է հարցերը լծին, բուրոնը շեխներ չէ, ինչ շինանյութ, ասեիր գնում էր, մի րոպե ես բերներ։ Մեկ էլ ասեց այս մարդը չեմ, ատե քանդեցին, չէ՞ ջերշենքի տեղն էր դա։ Ատե քանդեցին, այս եղբայրները գնացին ավելի մեծ սենյակ, ասեն թանգաբան, ասեն ոչինչ կտա, գոթե որ Ջեմային որ ապաշխարել են, տասնամյուրից ավելի որ գցում են, հետո որ մենք եկանք, այս եղբայրները որ ասում են, մենք ամեն բան տեսել ենք, էսի չենք տեսել, կանձնակ ասեց ստիս փոքր կոպեկ։ Արա հարուր ռուբլի, երկու հարուր ռուբլի գցում էր սեզ մարդիկ, լիքը պայթում էր հողել է տենց, հեմ, այս բավեր էր, հաբա, հսկա գումար էր, ախրելի գումարներ էր հավակնում եղ բարակցությունը, սրանք ռիսկովացան են, ասին մեծ տուկ բարձեց, ուրեմն հիշեմ ես են մեծ տունը, որ սենց էլի կողտը քանդին, այդ տունը գնացին քարզին, որ տեսնակ էլի տեղ չկա, այդ տունը, որ քանդին տեսանք տեղ չկա, կողքը քանդինք, ավելացինք, թողեց այդ մարդը, առաստաղով, էլի տեղ չկա, էլի տեղ չկա, չեմ մանավ այդ բանը, Լյուդվիգենց հարևանի ինչ-որ տունը գնացիք, մեծ մի հատ տուն էր, այդ օրը կյանքումս չեմ ողանա, մոտ 253 մարդ ներսն էր, մի այդքան դուրսը, ու անձրև էր կարի, անձրևը քանի ուշնուկ չի գնում, կանը թրջված քարոզ են լսում։ Ես հեշ չեմ մորան այդ, աստո հոգի միջա անում, բայց մի բան է լերա, ասատուր երբորն ասի, ասատուր երբորդ, ես իշքան մարդ կա, ձերը տարասից, բյատ փոքր սենյակ ծույս տվեց, հանդեպ ասից, ես փոքր սենյակը հավատարի մարդկանցով կարան Աստված լսնի շատ մեծ բան։ Մենք այդ արտությունները, որ երկու հատ են շատ շատ, թե երեք հատ, երեք հատ, երեք հատ, երկու շատ շատ մեծ արտություն տեսան, օրինակ որ քարոզ ենք անում, քարոզին հրավիրում ենք ապաշխարության, մենք սրբազանների կանչում իրանց մոտ ենք անում, ասում ենք ի՞նչ ենք սխալանում, ասեց մեր սրբազաններից մեկը ի՞նչ բացատրեց, ասեց եպիսկոպոսը գիտես ինչ, հա,
ասեց, դուք ինչ անում եք, մենք որպես եկեղեցու պաշտոնյա պատիվ հավերացնենք, դուք չէ մենք դե ասեք ճիշտ ասեք, դե ասեք ապրեք, բերեք երկուս բանը, վերջը, ուրեմն, երբ որ 20-30 հոգին այդ աշխարհում ածում էին աղոթքի մեջ, իսկ ինչ մեղք են գործես, քան քիչ են այդ աշխարհում. Աստված այդ օրերը ինձ թվում ավելի զորը հետաբերելու մեր սրտի մեջի պարտության միջից։ Մենք պատի արթնանանք։ Հիշում ես այդ երգի մեջ։ Տեր արթնցու ժողովուրդը բկաները։ Աստված պատի մեր սրտի մեջ արթնացնի, մենք բկաները։ Ես հաստատ գիտեի Հայաստանը պիտի կործանվի, հայրը շատ վատ բաներ էին անում Մոսկվա Ռուսաստան, չեմ այլ խնդրում էի ապաչում էի հայքը գիտելի ձեռը դողը պաշելով տարել եմ Մոսկվա էլի, լավ էլ ընդե ապրում էինք, լավ էլ իր աղբերին ես բողեր էր տալի, ծարսում էինք աչի ձախ, գնում փողոցում, տրանսպորտի մեջ, մետրոյի մեջ, ավտոբուսի մեջ ավետարան էին քարզում ջահել աղջիկներին, պատուկ, գիտես թե որտեղ հայրը դրանց հետ բացեցում էին անում, որ չէին իմանում ջերման կինը, ասում են, դե դա ես ասում, ես այնպես կարևոր բան ունեմ քեզ ասելու, ինչ ասելու, աստված ուզում ես, դու փրկվես ու եկեղեցի գնաս, ինքան էին զարմանում, ստիպված հավատք էին գալի։ Աստվածը ես ընդեց հայերի ճատաչում է պարավոր, ով կալի գերել։ Սպասն է ուրիշ բան պարավոր։ Ուրիշ բան։ Ու այդ ձևի քարոզում էինք ամեն տեղ, ինքնաթիռում, տրանսպորտի մեջ, փողոցներում, բան, բայց մեզ ոչ ոք ձևեր չէր սովորացել։ Մի բան էլ պատմեմ, այդ որ ասում ենք տնօրենը հարցրեց կոնզացի միջակայություն, դարձի է մեկ էլ հանդիպում ենք, ասում է ինչ հակատարվում քո հետ ես ընդրախ, ասում եմ, ես դարձի է մեկ էլ, իսկ ասեց, վայ ապուշ, ասեց կգաս, ինչ էլ ասկանում, հետիկարը, մաքնացել եմ, ինձ է մի հատսես նոր կտակարան են տվե, որ հատեսել են էլ ծուրկի կպայուսը, կսա, որ թեթև լինի է, իգոն է տանել էր ինձ է։ Հետ են պատմել է ծուրկի կվ ոնց ասե, ուրեմ ես եղբարակցան մեջ հերթի ենք գրվել, որ ավետարանլի մեզ տան, մաստավոր գրպանի, ես ջեման, դու միանսա փոքրը ունեցել է, տավելա մի հատ մեծն են տվեի, ասաս ես նստացել, ես մեր քարոզի չխանես, թե եսի ջեմային պտի տանքի, ասենց, որ չի տավի, ես աչ կոնցոր ադամանդե, ասենց, տանը մենք էլ Եթի չոր է դարվանք։ Հիմա իմ ավետարանս պրնել եմ ձերքս գնացին, ասուծ էդ ինչ ես բերել, ասսուր գիրքը, ասուծ էդ գիրքը ինչ ես բերել, ասի դեմ բան էր գնի, որ իր արջիշ չեր կազգանա, կտեսնեց, որ ես դեր գրված ասեց պիտի անեմ, բայց իմ աստում անգերը։ Շատ, ասենց շատ աստեցուկ վերապատ, դու էլ կել ես գրքով իզապատրուսես իշկաչկա, որովհետև հնուց էլ մենք զրույցներ ունեինք ուտես կիսակ վրա, ասի բայց դու կերեք ինձ ինչի ասեցի կապուշ։ Հետով այղ է, ջոյմար խուրպա։ Ասեց, այ աղջիկ, այդ քո պատմած դարձի գալը ապաշխարությունը, բովի կողտա գնացությունը այս դար, ասի այ դրա համար էլ ես գիրքը բերել եմ, որ դու կարդաս դրա ապաշխարությունը ինչա, ինչ կան բովի կուզես մանալի, մինչև այս գրքի ուզածով չապես, ոչ մի բանը տև տեղ չի ասնի, ես չէ սենց խոսեցինք, ես կողնեքով ես մարդ ասեց լիսի, դու խաղաղություն գտել ես,
այդ քո փնտրած խաղաղությունը, մարդ որ գիտի ինչ կա մեր տպավոր մետրանից, ասեցի հա, այսօր ես կուզեմ դու էլ այդ խաղաղությունը գտնես, այս մարդու մռայլվեց, կյանքում ուներ շատ դժվար բան, ասեցի երևի ես չգտնեմ էլ խաղաղությունը, հա, բայց մի ուրեմնիշն էր հետաքրքիր, այս մարդը ինձ ինձ դու մի ասա, կանչում արդենց հատուկ խոսացնում են, գալիս են, այդ լրիվ իմ ուսուցիչներն են, բան ուզում են ձայնագրել, երկու անգամ էլ ձայնագրությունը չի ստացվում, ես չեմ իմանում, իմ ես մարդը երրորդ անգամ կանչիր ասման, դու այդ գաղտնիկը կիմանաս, ահար ամեն ինչը սարքին, փորձ արկում ենք, քեզնից առաջ լինում ա, ուզում ենք քեզ ձայնագրել չի լինում, ով դե ես ու չգիտեմ ինչի չի լինում, ընդունի աստուծ որ չի լինում, այս մարդը շատ էր ասել է, մահից առաջ իրական կանչել էր, եղբայրս գնացել էր, սրտանց մեղա էր եկել, ասել էր ես չեմ ուզում այդ դժոխ կգնա, ես ուզում եմ Հիսուսով ներդը։ Ձայնակ էր։ Որը։ Որ ես կանչեց։ Ձայնակ էր, կներ ես, որ այկար եղբարակցություն է, դու։ Ամեն առաջի վկայությունը երբ ես արել էլի, որ գնացեմ արդյանց բան ես արել, վկայել ես։ Այսինքն այդ ընթացքում սովոր է բան ես արել, հա ջերմակուր։ Չէ, վկայություն, որ գնաս ավետարանչություն անես։ Այս շատ պետք է, որ դու ավետարան այդ, որ ասում եմ բազում տեղեր կար, որ ես չգիտեի ինչ անշանակով։ Օրինակ, մի վառ օրինակ եմ կյանքից պատմեմ, մի օր կարդում եմ առակած գիրքը, ասում եմ, կենթանի շունը սատ կաց, այրոցից լավը։ Ես այրոցին պատկերացնում եմ այդ փաստան պաշով, էսյանեյան, չապերը, ծավանը, կմարդ ասում եմ, այրոցը ինչկան էլ սատ կիրլը գրավ տեսկը, ձևը, պաշում է ինչա։ Չհասկանալը, ինչի եմ ես օրինակ ասում, ուր բան եմ արել այդ պապիս ասած վախից, չեմ ուրացել Քրիստոսին, բայց որ ես սուր գիրքը լավ չէի, կարողանում ընկալ էի, իմ իմացած ու գյորա բացատրություններ եմ, տվել որ հիմա չէի տա, անկեղծ ասում եմ, հա անկեղծ, դրա համար շատ կարևոր է, որ մենք սուր գիրքը ամբողջական իմանանք, ճիշտ բացատրություն տանք, բայց ես էլ ասեմ, որ այդ իմ բոլոր են, որ ասում եմ քննեցին տեսանանուս են, անուսների տեղերով, վկայության խոսքը շատ զորավոր բանը, շատ։ Գեմնար պապայ, որս ասաց էլ ասա բանը ենք։ Մենք ամուսնացել ենք, մի քանի ամիս անցել է, մի օր կեսրայրս ասեց արի, մոտ արի, գնացի ասի ինչ հայրենայրիկ, ասես ճիշտը որ ասեմ, մինչև ամուսնանալ է, որ դուք իբր քրիստոնյա եք, ես եք են եք, ասի ամեն ջահել մի բանով զբաղվում, ասրանք էլ ես ենք թե զբաղվում, հետո որ ամուսնացակ, ասմա դե միշտը, ամուսնացած մարդու արժեքները փոփոխություններ են կրում, մտածեցի դե երկու կթողեք քրիստոնեությունը, ընտանիք ունեք, լուրջ ձեր ընտանիքով կզբաղվեք, բայց ես տեսա այս քրիստոնեությունը ձեր կյանքի գերագույն խնդիրն է, ասի հա հայրիկ, ճիշտ ես գլխին է, ասեց դե ուրեմն, մինչև կյանքներիդ վերջը, անենց կապրեք ես քրիստոնեությունը, միշտ պարզ ճակատով կկապնեք մարդկանց առաջ, հետի ես չեմ